Ես ապրել եմ են երկրում, այսինքն սովետականություն, որ մենք անվտանգության մասին չենք մտածել, բայց հիմի բոլորը մտածում են անվտանգության մասին։ Ես ձեր կարծիքը կուզենայի լսեի, ասենք ոնց եք պատկերացնում, ասենք հակսիկա, չէ, արևմուտք գնան, դեպի Ռուսաստան գնան, թե մենք մեզանով գան։ Ես այդ բուժեք, և խոսացինք արդյունաբերությունից։ Ես սպորտը բան ուրիշ քիրա ես ջել եմ բնակավարում։ Այսինքն ոնց ես մտածում, հիմի ոնց կարելի է զարգացնել այս 42,000 աշխատանքային տեղ ունեցել այս քաղաքը։ Այսինքն ոնց լավ խոսացում, հա վատ արվում չկա։ Շատ լավ։ Ոչ շարունակ։ Շատ լավ, սիրով պատասխանեմ ձեր հարցերին, նախ սկսենք անվտանգությունից։ Զինված ուժերը երկրի պաշտպանական հնարավորությունների 10%-ն է, ընդհանրապես 10%։ Մեր քաղաքական ուժը համախոհն է համապարփակ անվտանգության մոդելին, որը որ Ազատազենի եւ Հրաչյա Արզումանյանի ջանքերի միջոցով ուսումնասիրվել է։ Դա նաեւ ազգ-բանակ կոնցեպտի շատ նման է, որտեղ ամեն քաղաքացի գիտի երկ-ռեժիմ կենցաղավարման կանոններ։ Ինչ անի խաղաղության ժամանակ, ինչ մասնագիտությամբ աշխատի, ինչ անի, երբ որ ռազմական գործողությունները սկսվում են։ Մեր քաղաքական ուժը հենց հիմա էլ արդեն աշխատանքներ է ծավալում, որպեսզի քաղաքապաշտպանության մոդելները կարողանա հասկանալ, որտեղ քաղաքաշինության համատեքստում էլ անվտանգային հարցերը պետք է ուսումնասիրեն։ Կարճ օրինակ բերեմ այս լայնածավալ թեմայից, դուք ինքներդ կպատկերացնեք, օրինակ վերկետնյա անցումները, որոնք որ զուտ քաղաքային իշխանությունների համար բավականին էժան են կառուցապատելու համար։ Դուք գիտեք, որ անվտանգության հարցերի համատեքստում դրանք ամենա ոչ պիտանի շինություններն են, որոնք գերճշգրիտ սպառազինությունների պարագայում, եթե խոցվեցին, ամբողջ ճանապարհը փակում են ուղղակի։ Իսկ ստորգետնյա անցումները, որ կառուցում են, դրանք նաև ապաստարանների ֆունկցիա են իրականացնում, երբ որ հրետանապոցություններ են լինում համայնքում, Աստված ոչ անի իհարկե, եւ մարդիկ, որոնք որ մոտակայքում անցուդարձ են անում, կարող են պատասպարվել։ Բացի այդ, ես համարում եմ, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանական անվտանգային համակարգը պետք է լինի զուգամիտված, որն է դա պրոֆեսիոնալ եւ զանգվածային բանակների կառուցակարգում, բայց զանգվածային բանակները, որոնք որտեղ որ բոլոր խորին համոզման պետք է լինի 1 տարի, 2 տարի պետք է չլինի։ Մենք մտածում ենք մի մոդել, որտեղ 6 ամիս Էտուչևկա կոչեցյալն է անցնելու զինծառայողը, զորակոչիկը, այդ պատրաստական ուսումնամարզական վարժանքներից հետո 6 ամիս էլ հերթապահություն է իրականացնում, այնուհետև զորացրվելու է։ Ինչի է սա կարևոր, որ կրթությունից չկտրվի մարդը, որտեղ կրթությունը, երբ որ դադարում է 2 տարով, դա ահռելի մեծ քանակությամբ է, հետո մարդուն չես կարողանում վերադարձնել կրթության ոլորտ։ Այնուհետև 6 ամիսը մեկ հնարավոր է կանչել ժամանակավոր, երկշաբաթյա, 3 շաբաթյա մարզական վարժանքներին, այն ինչ որ կարգով է, ոչ թե ուղղակի թղթերով գնում են մարդիկ, 1 ամիս 20 օր միտեղ մնում են, համարվում է, որ վարժանքը անցավ։ Զինծառայությունը առաջին հերթին մեխանիկական գործողություններ են։ Մարդու ձեռքը պետք է սովոր լինի։ Շվեյցարիայի մոդելով, որն ամեն անգամ տարիքով է պայմանավորված, մարդիկ իրենց տարիքով պայմանավորված համապատասխան զենք են ունենում, զենք կրելու հնարավորություն ունենում եւ այլն։ Մենք կողմնակից ենք, որ սահմանամերձ բնակավայրերին պետք է նաեւ սպառազինություն տրամադրվի, հատուկ անվտանգային մեթոդները պաշտպանելով։ 2-3 տարի ասում ենք սահմանամերձների բնակիչներին զինամթերք պետք տալ, բայց հատուկ անվտանգային կանոնների պաշտպանության, որ այդ մարդը սահմանին ապրելով հասկանա, որ ինչ որ չափով նաեւ չնայած դա 100%-ով չի լուծում իր անվտանգությունը, բայց էլի ապահովության զգացում է տալիս, չէ՞, ինքը գիտի, որ եթե անկախատեսելի հարձակում եղավ, որտեղից ինչ պետք է վերցնի։ Այդ չկա, մարդկանց զինաթափել են առհասարակ։ Սա ամենակարևոր հարցն է, որ մենք պետք է գիտակցենք, բայց նաեւ պետք է հասկանանք, որ ուժեղ բանակ եւ արդյունավետ ինքնապաշտպանություն անհնարին է իրականացնել առանց ուժեղ եւ հուսալի տնտեսության։ Իսկ ուժեղ եւ հուսալի տնտեսությունը առևտրով չի իրականացվում։ Այն ինչ որ հիմա շեշտը դրել են ներկայիս իշխանությունները, առևտրից այն կողմ չեն հասկանում։ Եթե այդ առևտրական պոտենցիալը, արտադրական պոտենցիալի չի վերածում, պետությունը մասնավոր բարիքի արարման համար հնարավորություններ չի ունենում, ձեր տնտեսությունը չի զարգանալու։
Դուք պատկերացրեք, որ մասնագիտական հանրությունները նախ ընկերակցային միություններն են ոչնչացրել Հայաստանում։ Ընկերակցային միություններ չկա, որտեղ մարդկանց մասնագիտական շահերն են սպասարկվում։ Այլ նաև առհասարակ արտադրողների եւ գնողների շահերը սպասարկելու եւ օժանդակելու ինստիտուտները զարգացած չեն, ոչ իրավապաշտպան կազմակերպությունները, ոչ դատական համակարգն արդարություն տալիս, որ մարդ ինչ որ արտադրություն դնի, վստահ լինի, որ իր ձեռքից չեն խլի։ Հարկային արտոնություններ չեն տրամադրվում։ Կարելի է, չէ՞, ենթադրենք ազգային առաջնահերթություն համարվող ոլորտներում, ենթադրենք գյուղատնտեսությունում կամ պարենային անվտանգության ցանկացած ոլորտում կամ ռազմաարդյունաբերության մեջ հարկային արտոնություններ տալ, բանկային արտոնություններ տալ, մարդը վարկ է վերցնում, տոկոսների տակ չի կարողանում իր կյանքը կենցաղավարումը առաջ շարունակի։ Կարելի է, չէ՞, ենթադրենք տոկոսների մասով մարդկանց պետությունը օժանդակություն տա, գոնե տոկոս չվճարի, հələ հասկացան վարկի մայր գումարը վճարում է, որտեղ վերցրել է, բայց տոկոսների առումով հնարավոր է մարդկանց ընդառաջել, որ մարդուն կարողանաս հնարավորություն տաս իր ընտանիքը առաջ տանի։ Մեր քաղաքական ուժի համար Հայաստանի Հանրապետության ուժի կարևորագույն բաղադրիչը բավարար կենսամակարդակ ունեցող ընտանիքը։ Ընտանիքը, որը կարողանում է իր ապրուստը հոգա, ընտանիք, որը կարողանում է իր մինիմալ ծախսերը հոգա եւ կարողանա կյանքի որոշ հաճույքներից օգտվել, բարձրագույն կրթություն ունենալ, հանգստի իրավունքից օգտվել, տեղաշարժվելու հնարավորությունից ունենալ, բնակ ֆոնդը կարողանա իր թարմացնի, 80-90 տարվա շենքերում մարդիկ ապրում են երազանքը սրտներում, որ մի օր պետքա հնարավորություն ունենան շենք շինությունների իրանց կենսամակարդակը բավարարին, բայց այդ հնարավորությունը ով պետքա մարդկանց տրամադրի։ Ով պետքա տրամադրի։ Տեսնում ենք Երևանի կենտրոնում տեղ դադար չկա, այնքան շենքեր են կառուցել։ Ուրիշ քաղաք Հայաստանում չկա։ Կենտրոնացված, նույն ճակատագիրը ես ասում եմ, տեսեք Արցախում ինչ կատարվեց։ 10 տարի աղաղակում ենք, ասում ենք, հերիք է ինվեստիցիա անեք մենակ Ստեփանակերտում։ Մենակ Ստեփանակերտով 13000 քառակուսի կիլոմետր չեք կարա պահեք։ Այդ մարդկանց մի կենտրոնացրեք, տարբեր քաղաքներ հիմնեք։ Ամեն օր տեսպես ինչ-որ մանկապարտեզ են բացում, 3-4 հատ շենք են կառուցել Ստեփանակերտի կենտրոնում։ Տեսակ ինչ եղավ։ Հնարավորություն չունեցան ինքնապաշտպանություն։ Միակ տարածքը, որտեղ Լեռնային Ղարաբաղում հնարավորություն ունեցավ ինքնապաշտպանական արդյունավետ մարդ մղել, դա ճարտարեցիներն էին, ճարտար գյուղի շրջակայքներ։ Մի պարզ պատճառով է շատ մարդ կար։ Շատ մարդիկ էին ապրում այդտեղ։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության մարզերը, բնակավայրերը Երևանին իրենց կենսամակարդակով չպետք է զիջեն։ Երևանում չի կարելի կենտրոնացնել, որտեղ դառնում է մի անհնարին իրավիճակ, երբ որ կա ահռելի մեծ հնարավորություններով խոշոր մի բնակավայր եւ թույլ պոտենցիալով մարզեր։ Իսկ եթե մարզերի հնարավորությունները դու չես զարգացնում, դու տնտեսական եւ արդյունաբերական թռիչք չես կարող ապահովել։ Հիմա ենթադրենք Վանաձորի մասով կարող ենք ասել եւ ավակ սերնդի ներկայացուցիչները արդարացիորեն կասեն այն ժամանակ համամիութենական տնտեսություն էր։ Մենք գիտենք ստեղի գործարանը ինչ է արտադրում, որ սովետական միության գործարանի համար էր տալիս մասեր եւ արտադրանք, չէ՞։ Դուք կարող եք ասել այդ հսկաները կարող է եւ հնարավոր չլինի գործարկել, բայց ինչ եք կարծում, ժամանակակից IT մոտեցումներով, բարձր տեխնոլոգիաների մոտեցումներով հնարավոր չի ստեղ արտադրություններ ծավալել ռազմաարդյունաբերությունը սպասարկելու համար, իհարկե հնարավոր է։ Այդ բազմաթիվ Վանաձորի երիտասարդներ գիտեն, որ շատ տաղանդավոր տեխնոլոգիաների գիտակներ են, որ իրենց աշխատանքը գտնում են Երևանում, տեղափոխվում են Երևան։ Հնարավոր չի Վանաձորում դա իրականացնել, հնարավոր չի շինարարական արտադրանք կազմակերպել Վանաձորում, կարողանալ ինչ-որ մի արդյունաբերական ճյուղ զարգացնել, իհարկե հնարավոր է, իսկ ինչ չի արվում։ Որովհետև հարկային, բանկային հնարավորություններ չեն տալիս մարդկանց, պոտենցիալը չեն կարողանում բացահայտել։ Ես անգամ կարող եմ ասել, որ բանկային ամենաթողությունը տիրում Հայաստանի Հանրապետությունում։ Օրինակի համար մենք ոչ մի տեղից չֆինանսավորվող քաղաքական ուժ ենք, մենք չունենք ահռելի կապիտալ։ Ոչ մի օլիգարխ մեր թիկունքում չկա եւ որևէ մեկն որ ուզենար հայտնվել, մենք թույլ չենք տալու, որ դա հայտնվեր, որ մենք դառնանք իրաց պատվերով երաժիշտը։ Ենթադրենք սփյուռքահայերը ուզում են գումար փոխանցել, որ մենք այդ գումարներով կարողանանք
մարդկանց հետ հանդիպումներ կազմակերպենք, բուկլետներ տպենք, հազար մի ծախսեր կա, որ քաղաքական ուժը իրան թույլ տա։ Բանկային համակարգով հնարավորություն չկա խոշոր գումարներ տեղափոխել Հայաստան, սառեցնում են, խեղդել են ամբողջ դաշտը։ Ես համոզված եմ, եթե հնարավոր լինի ազատականացնել, որտեղ քաղաքացիները նույն հնարավորություններից կարողանան օգտվել, որտեղից այդ չակերտավոր ընտրյալները արդյունաբերությունը շատ կարճ ժամանակահատվածում հնարավոր կլինի վերակենդանացնել, այնքան մարդկա, այնքան գաղափարներով, որ հնարավորություն չունի դա իրականացնի, ոչ հարկային, ոչ ֆինանսական, ոչ ենթակառուցվածքային, եւ հետո մի ուրիշ աղետի մեջ ենք հայտնվել։ 30-ամյա պարապմունքի պատճառով մասնագիտական հանրույթն է քչացել, այն ինչ որ այն ժամանակ կար, պրոֆեսիոնալների մի սերուցք, որը կամ ուղղակի լքել գնացել է Հայաստանից, կամ ուղղակի այդ մարդիկ մահացել են, չկան, բայց գերպրոֆեսիոնալ են եղել ունենց ոլորտներում տնտեսության, որ մենակ գերհզոր տերությունները կարային իրանց թույլ տային այդ ոլորտներում այդ պրոֆեսիոնալների ունենային։ Եվ նորն էլ չի ստեղծվել, որտեղ նոր մասնագիտական հանրույթ ձևավորելու համար արտադրական պոտենցիալը պետք է կենդանի լինի, կարիք պետք է գեներացնի, որ դու անդադ պատվեր տաս բուհերին, այդ բուհը երիտասարդ պատրաստի ուղղակի, մեր բուհերի երիտասարդների մասնագիտական կրթություն է տվել, իրավաբան տնտեսագետ, այսքան իրավաբաններով ու տնտեսագետներով արտադրողական պոտենցիալ կարողանալու են բացազատել։ Շատ կարճ ժամանակահատվածում մասնագիտական պոտենցիալը պետք է վերագործարկել։ Ես արդեն մեր կուսակցության համախոհների համատեքստում հանձնարարական եմ տվել, որպեսզի ուսումնասիրեն մոտակա 20 տարիների ընթացքում մահացող մասնագիտությունների ցանկը, որ էլ պետք չի լինելու, որ այդ երեխային դու միջոց չծախսես, ուղարկես այդ մասնագիտությամբ կրթես, 5 տարի ուսումնասիրի այդ ոլորտը, 5 տարի մասնագիտանը մնա 10 տարի աշխատի, 10 տարի հետո իր կարիքը չլինի, դուրս չպրտեն ասեն գնա, արդեն քո փոխարեն արհեստական բանականությունը սա անում է։ Գնա ինչ անի այդ մարդը, գնա վերամասնագիտացման դիմի, նախ խոլոք պետք է մտածել, իսկ դա մտածված չէ, որ ռազմավարություն չկա պետության զարգացման։ Ես դա որպես նաև պրոֆեսիոնալ եմ ասում ձեզ, երբ որ Հայաստանի Հանրապետության ազգային ռազմավարությունը կազմվում էր, գրիչը ձեռքս եմ ես այդ փաստաթուղթը ուսումնասիրել Հայաստանի Հանրապետության կարևորագույն պետական կառույցներից մեկում։ Դատարկաբանությունն է, որտեղ դու չես կարող 2-3 տարվա ազգային անվտանգության ռազմավարություն գրես, եթե դու մեծ ռազմավարություն չունես, չգիտես 15 տարի հետո ինչ երկիր ես ուզում ստանալ տարածաշրջանում։ Նիկոլ Փաշինյանին հարցում են, գնում է ChatGPT-ին է հարց տալիս։ Ինչ Հայաստան է լինելու տարածաշրջանում մոտակա տարիներում են, Հայաստանը, որ ինքը կարողացել է հասկանալ, ինձ ձեռ չի տալիս։ Ես չեմ ուզում այդ Հայաստանը ունենամ։ Իմ պատկերացրած Հայաստանը ավելի ուժեղ Հայաստան է։ Ոչ թե կքած, ոչ թե տառապող, ոչ թե քիչ, արտագաղթող, հնարավորությունները պակասած, այդպիսի Հայաստանի Հանրապետության մենք արժանի չենք, մենք ուզում ենք ունենալ ուժեղ պետություն։ Հայ ժողովուրդը բավականաչափ կամք արժանապատվություն ունի, որ ուժեղ պետություն պահանջի, եւ այդքան մտածելակերպ ունի, որ չհամակերպես կքած իրավիճակին, ուր գնում ես մարդիկ բողոքում են։ Ուր գնում ես։ Այդ բողոքավորներից մեկն էլ ես եմ։ Մոտ 2 ամիս կոչ արեցի մարդկանց, ասացի սիրելի քաղաքացիներ, ձեր ծոցից ծնեք այլընտրանքներ։ Սիրելի քաղաքացիները հազարավոր նամակներ ուղարկեցին, ասացին դու մեզ ձեռ ես առնում։ Դու մեր ծոցից ծնվել ես, այնա դու դարձիր այլընտրանք։ Հիմա ես ես հարց եմ տալիս, դա բարոյական կլիներ, ինքդ չանես ուրիշին ասես արա։ Իհարկե ոչ։ Մենք այդ բարոյական իրավունքը չունենք։ Մենք նախաձեռնել ենք այլընտրանքի կազմակերպման աշխատանքներ, առաջարկելու ենք մեր սիրելի քաղաքացիներին այլընտրանք, մարդիկ կորոշեն մեր տեղն ու դերը, ինչ էլ որոշեն, մենք դրան պատրաստ ենք։ Մենք պատրաստ ենք նաև խորհրդարան չմտնելու, բայց ելի մեր քաղաքական ուժի աշխատանքները ծավալելու եւ Հայաստանի Հանրապետությանը ծառայելու, հայ ժողովրդին ծառայելու։ Մենք պատրաստ ենք մտնելու խորհրդարան ոչ առաջին դիրքերում, մենք պատրաստ ենք անգամ հաղթելու, որը որ մեզ համար ամենակատաստրոֆիկն է լինել, որտեղ ես պատկերացնում եմ մեզ ինչ այնտեղ սպասվում, քիչ առաջ ասեցի այդ աղետի մասին, դաշտը ամայացրել են։ Լավ, մյուս հարց տվողը, որ հարցներ դուք եք, խնդրեմ։ Միկրոֆոնը կարող եք վերցնել։ Շատ քաղաքագետներ կամ իրենց քաղաքագետներ կայացնող անձնավորություններ
Հայաստանից, խզել բոլոր կապերը Ռուսաստանի հետ ու գնալ դեպի Եվրամիություն։ Ես էլ եմ կողմ դեպի Եվրամիություն, բայց միանգամից խզելը դա սխալ եմ համարում, որովհետև մեր ադրաբանության լույս թվարվում իրենց հանապազոր լահացը աշխատում և ստանում է Ռուսաստանի Դաշնությունը։ Դուք ինչ կարծիք ունեք, միանգամից խզել, թե հետս հետ է զարգանալ, արդյունաբերությունը զարգացնել, ռազմական տնտեսությունը զարգացնել, նոր կամաց հեռանալ Ռուսաստանից։ Հարցը շատ տեղին է, որ տեսեք, այդ հարցի մեջ կա էմոցիոնալ մաս, որ որոշ մարդիկ էմոցիաներով պայմանավորված են դա ասում, որ մենք վիրավորվել ենք եւ այլն, եւ կա տրամաբանական մաս։ Ես ուզում եմ խոսել տրամաբանական մասից։ Հարաբերությունները պետք է լինեն առողջ։ Հայաստանի Հանրապետությունում պետք է Հայաստանի Հանրապետության ազգային շահերի միտված քաղաքականություն իրականացնել, այսինքն մեր քաղաքական ուժը ասում է, որ մենք հետապնդելու ենք միայն Հայաստանի Հանրապետության շահերը եւ ազգային շահերի կենտրոնացված քաղաքականություն ենք վարելու։ Օբյեկտիվ ճշմարտությունը ո՞րն է։ Ես առիթ եմ ունեցել ուսումնասիրել հարգելիներս 30-ից ավել միջպետական պայմանագիր կա Ռուսաստանի Դաշնության հետ։ Յուրաքանչյուրը համահավասար փոխադարձ պարտավորված հարաբերությունների մասին չի։ Ես եթե ասեմ ստրկատիրական հարաբերությունների մասին, հավատացեք։ Միակողմանի։ Օրինակի համար մեր ամբողջ խողովակաշարային տնտեսությունը պատկանում է Ռուսաստանի Դաշնությանը եւ մի հատ էլ կետ կա այնտեղ, որ եթե Հայաստանի Հանրապետությունը կայացնի ալտերնատիվ խողովակաշարային տնտեսություն, ավտոմատ պատկանելու է իրենց։ Հիմա հարց, օրինակ ասեմ, ինչի։ Դե պատկերացրեք մի շենքում դուք ապրում եք։ Այդ շենքում բնակվելով հանդերձ ունեք մի մուտք։ Այդ մուտքը փակել են, պատ են շարել։ Հիմա դուք, եթե ուզենաք ձեր մյուս պատը քանդեք ուրիշ երկու մուտք կառուցեք, իրանք ասել են ավտոմատ դա էլ է մերը, էլի պատ ենք սարքելու, իզուր դուր մի բաց։ Հարցը առաջանում, ինչու։ Եթե դուք ունեք Հարավկովկասյան երկաթուղի, որը որ ստեղ եկել է կոնսեսիոն կառավարման վերցել ձեր ամբողջ երկաթուղայի ցանցը, Վրաստանում տեսել եք ինչ երկաթգիծ է աշխատում։ Ես մի անգամ մի սխալ գործեցի Հայաստանի երկաթուղիներով գնացի Վրաստան, դա իմ համար ամենատաժանակի ուղևորությունն էր։ Ուցոտ բերդ էր ապոխել, ոչ թե մարդ։ Ու 30 տարի այդ մակարդակի է երկաթուղին, հիմա եթե ես ուզենամ երկաթգիծ կառուցեմ Հայաստանի Հանրապետությունում լրիվ ուրիշ, կողքը կամ ուրիշ տեղով, ավտոմատ պատկանելու է իրանց։ Հիմա հարց եմ տալիս ձեզ, այդ հարաբերությունները կարելի է համարել հավասարակշռված եւ փոխադարձ շահեկան, դա նշանակում է, որ դուք հլա ազատագրվելու ճանապարհով պետք է անցնեք, սիրելիներս, որ ձեր տնտեսությունը, արդյունաբերությունը զարգանա։ Եթե ձեր ամբողջ տնտեսությունը կախված է, ու իրենք ձեր թելիկներից քաշելով կառավարելու են ու հրաման են տալու, թե դուք ոնց պետք է ապրեք բացառապես իրենց շահերով պայմանավորված, դուք ազատագրվելու շեմին եք, ընկերներ։ Ազատագրվելու։ Հիմա դա կայսրություն է, օբյեկտիվորեն ինքը տենց էլ պետք է աներ, որտեղ ինքը կայսրության մտածելակերպով է շարժում, ինքը նենց պետք է անի, որ մետրոպոլիաները իր մտածելակերպով երբևիցե ազատ դուրս գալու հնարավորություն չունենան, բայց դուք էլ հին քաղաքակրթության զավակներ եք, դուք ուզում եք ձեր անկախ պետությունը ունենաք։ Հիմա եթե դու չես կտրում այդ թելերը, այդ ճոպանները, որով որ քեզ կապել են Սյունին, ո՞նց ես պատրաստվելու քո հնարավորությունները բացազատես։ Դա օրվա հրամայական է ԵԱՏՄ-ից դուրս գալը, որտեղ ԵԱՏՄ-ի շուկան տեխնոլոգիապես չզարգացած շուկան է, որը որ սպառող է, ժամանակակից քաղաքատնտեսության մեջ այսպիսի մի հարացույց կա, երկրները 3 տեսակի տնտեսական հիմքի վրա զարգացող երկրներ կան։ Երրորդ կարգի երկրները սպառող երկրներն են, օրինակ աֆրիկական պետությունները, իրանք միշտ անընդհատ ձևավորվող կարիք ունեն, բայց բավարանելու հնարավորություն չունեն, իրանք անդադ պիտի 10։ Երկրորդ կարգի պետությունները ունեն արտադրական պոտենցիալ, բայց չունեն տեխնոլոգիաներ։ Իրանք կարան արտադրեն, բայց իրանք պետք է ասեն ոնց եւ ինչ մեխանիզմներով։
Առաջի կարգի պետությունները, դրանք համ արտադրական պետություններն են, համ տեխնոլոգիական պետություններն են, որոնց ծիրում նաև տեխնոլոգիաներն են ձևավորվում, իրանք այդ ամեն հոսքագիծը կարողանում են ձևավորել։ Կոպիտ ասած մեխից մինչև տիեզերանավ կարողանում են արտադրել։ Այդպիսի պետություններ ԵԱՏՄ-ում չկան։ Որտեղ ամենախոշոր խաղացողը ԵԱՏՄ-ի դա Ռուսաստանի Դաշնությունն է, որը նավթագազահումքային տնտեսության վրա նստած պետությունն է։ Այսինքն բնական հանածոները վաճառելով է իր պետական հնարավորությունները սպասարկում, արտադրական պոտենցիալ չունի։ Իրենք փորձ արեցին Սկորկովոյի համատեքստում ձևավորել ինդուստրիալ տնտեսություն տեխնոլոգիաների վրա հիմնված, տապալվեց։ Տեսել եք իրենց iPad-ները։ 20 կիլո է։ Ուսանողին պիտի ասեն վերցրու ռուսական iPad-ը գնա դաս սովորի։ Ավելի լավ է գնա շտանգա բարձրացնի։ Ու հələ համեմատեք մի հատ արևմտյան տեխնոլոգիաների սմարթֆոններին, iPad-ներին, տեսեք նրանց տեխնոլոգիան որտեղ է, նրանց տեխնոլոգիան որտեղ է։ Հիմա եթե ԵԱՏՄ-ում առաջամատիկ պետությունը տեխնոլոգիական սովի մեջ այն աստիճանի, որ ռազմական գործողությունները չի կարողանում սպասարկի, լվացքի մեքենաների մեջից չիպերը հանում են, որ հրթիռների վրա դնեն։ Այդ պետության հետ դուք ծրագրում եք ճանապարհ անցնեք ու արդյունաբերություն ու տնտեսություն զարգացնեք, դա ծիծաղելի է։ Հիմա հայ ժողովուրդը ազատագրվելու համար պետք է այդ ճոպանները կտրի։ Ճոպաններից մեկը ԵԱՏՄ-ն է, մյուսը ԱՊՀ-ն է, մյուսը ՀԱՊԿ-ն է, որը անպիտան կառույց է, որը չպաշտպանեց մեզ։ Հաջորդը 30-ից ավել միջպետական պայմանագրերն են, որ ստրկատիրական հարաբերություններից դուրս գանք։ Մենք չենք ասում մենք իրաց թշնամի ենք համարում, ասում ենք չէ, հարգելիներս, մենք դες համարում ենք նորմալ երկիր։ Դուք ձեր դաշնակցային հարաբերությունները չեք կատարել, բայց մենք ձեզ հետ թշնամություն չենք անում, բայց շատ ներողություն էլի, մենք երեխա ենք պահում, երեխա պիտի մեծացնենք, սնվում ենք, դուք գիտեք, որ հայերը երբեմն հաց են ուտում, ուզում են լավ սնվեն, ուզում են լավ հագնվեն։ Ուրեմն մեզ պետք է հնարավորություն տաք, որ մենք մեր տնտեսությունը ոտքի կանգնացնենք, առողջացնենք։ Մենք այդ հնարավորությունը ունենք զարգացած երկրների հետ, այդ պոտենցիալը կա։ Ձեր այս պայմանագիրը մեզ սա է խանգարում։ Այս պայմանագիրը սա է խանգարում, այս պայմանագիրը սա է խանգարում։ Այդ պայմանագրերից մենք պետք է ձերբազատվենք, որ կարողանանք Ֆրանսիայի հետ կարողանանք հարաբերություններ զարգացնել։ Կարողանանք ենթադրենք Իրանի Իսլամական Հանրապետության հետ, Հնդկաստանի հետ, չասեք մենակ արևմուտքը ասում, Ճապոնիայի հետ, Հարավային Կորեայի հետ, Գերմանիայի հետ, Միացյալ Նահանգների հետ, Սաուդյան Արաբիայի հետ։ Իջից արբիտրաժային դատարանի միջոցով։ Մեր իրավունքները ոտնահարված են, դուք լիիրավ հնարավորություններ ունեք, իսկ ինչու չեն դիմել մինչև հիմա, որովհետև վերնախավում ոչ միայն տգերներ, այլ նաև կենտրոնաձիգ քաղաքականություն վարող ուժեր, որոնք որ իմպերիային են ծառայել, այսինքն մետրոպոլիայի որոշած ընտրանին է եղել։ Մեր մեջից չեն եղել, այո, իրենք այդպիսին են եղել։ Իմ անձնական ուսումնասիրություններով 1990 թվականի Ղարաբաղ կոմիտեից սկսած մարդիկ ներմուծվեցին, որոնք որ ուղղությունը շեղեցին։ Իմ անձնական ուսումնասիրությունները նաև ինձ մոտ վարկած են առաջացնում, որ հոկտեմբերի 27-ն էր դրա համար, որովհետև կային ուժեր, օրինակ Կարո Դեմիրճյան եւ Վազգեն Սարգսյան, որ Հայաստանը ուզում էին փոկեին այդ իրավիճակից, թույլ չտվեցին։ Դուք ինքներդ գիտեք, ինչքան մարդկանց են։ Հիմա դուք ասեք, իմ նմանները հնարավորություն են վաստակել ինչի շնորհիվ, որտեղ այդ պետությունը մեծ խնդիրների մեջ է խրված հիմա։ Ժամանակ չունի զբաղվելու այս ծայրամասերով հələ որ։ Դրա համար իմ նման մարդիկ շանս են, ասես պատուհան է բացված ժողովրդի համար։ Թե չէ, ունես արագ կարող էին այս ամեն ինչը արգելափակեին։ Շատ արագ կարող էր դա ստացվել։ Այդ շանսից պիտի օգտվենք, որտեղ քաղաքակրթությունները կործանվում են վախի պատճառով։ Եթե մարդիկ վախենան, նապաստակի նման, տերևի նման դողդողան, ոչ, մենք վախեցողների ժողովուրդ չենք, վախեցողների քաղաքակրթություն չենք, պետք է մի օր համախմբվենք բոլորս ի վերջո անկախ պետականությունը կայացնենք ոնց որ պետքն է, որ մեր սերունդները կարողանան դրա վրա ավելացնեն։ Անդադ տանուլ եք տալիս, դուք նկատել եք, որ մենք բոլորս ընկել ենք 88։ Բոլորս ընկել ենք 88 թվական։
Ինչի պետք է մենք 30 տարի աշխատենք, բարի կարարենք, մեկ էլ մեզ բռնեն սենց օծիքից ու շպրտեն նորից էլի 88 տվական։ Ամեն անգամ 0-ից մենք չենք ամեն անգամ չենք երիտասարդանում, եթե ամեն անգամ երիտասարդանանք համաձայն կլինեինք։ Բա մի կյանք ապրես անընդհատ քեզ էլի գլորեն այն իրավիճակի մեջ, որից դու այդքան մաքարելով բարձրացել ես։ Ազատագրվել է պետք։ Ազատագրվել։ Պետությունը պետք է լինի անկախ եւ ծառայի սեփական ազգային շահերին։ Իսկ հիմա ես գաղտնիք չեմ բացահայտի, որ արևմուտքի ջանքերով է, որ այս հավասարակշռությունը ապահովվել է։ Մարդիկ ասում են 102-րդ ռազմաբազան է։ Ով ասեց։ Ինչ անենք այդքան միամիտ ենք, որ հասկանանք, որ 2000 հոգով 250,000-անոց Էրզուրումում տեղակայված բանակի դեմը փակում է։ Իհարկե ոչ։ Եթե ասում են դրոշը մենակ հերիք է, ես էլ ասում, բա Սիրիայում ինչի հերիք չէ։ Բա Սիրիայում դրոշը հերիք չէ, բա Ղարաբաղում է դրոշը չկար։ Տեսնում եք, այդ դրոշը էական չի, մեզ ուղղակի կերակրել են դա։ Դուք պատկերացնում եք, մեզ սնուցել են մի հանգամանքով, մի բան են կերակրել, որ եթե այդ պետությունը չլինի, մենք կվերանանք։ Տես բան չկա։ Պատմության մեջ այսպիսի մի աքսիոմա կա, եթե պատմության մեջ մի բանը կատարվում է մի անգամ, դա պատահականություն է։ Եթե մի բանը կատարվում է երկու անգամ, դա արդեն օրինաչափություն է։ 17-18 թվականներին ռուսական զորքը ու պոտենցիալը դուրս եկավ տարածաշրջանից, Հայաստանը անկախություն ձեռք բերեց, ստացավ, միջև Էրզրում գնացին։ 90-ականներին ռուսական կայսրությունը դուրս եկավ տարածաշրջանից, մենք տարածքային ձեռքբերումներով անկախությունը վերականգնեցինք։ Սա արդեն օրինաչափություն է։ Հիմա եկել է երրորդ էտապը, դուրս են գալիս։ Այս անգամ պետք է ազատագրվենք ու ուժեղ պետության հիմքերը դնենք։ Այլընտրանք չկա։ Եվ միակ խանգարողը հայի տականքն է։ Գարեգին Նժդեհի հայի տականքը, որ ասում են մեր ներսի բորենին։ Սա է պատճառը, որ գիտության մարդը մուտք է գործել քաղաքականություն։ Եվ գիտության մարդը թույլ չի տալու, որ տեսակների պայքարում տգետը հաղթի գիտնականին։ Շնորհակալ եմ, ես իրականում նաև շատ ոգևորվում եմ ձեր ջերմ ընդունելության համար եւ ձեր որակական հարցերի ինձ համար մեծ ոգևորություն է, որ ես գալիս եմ մարզեր եւ մարդկանց հետ շփվելով տեսնում եմ այնքան մեծ իմաստնություն խտացած ձեր հարցերի տեսքով։ Այսպիսի մարդիկ ավելի լավ իրականության են արժանի։ Ու մենք բոլորը միասին կհասնենք դրան։ Այստեղ ոտքի կանգնած նիտիկին կա, եկեք ստեղից սկսենք, լսենք Հա, սիրով։ Ես 72 թվին ավարտել եմ 13 դասարանը, բարձր ավարտել Մի քիչ բարձր կպահեք։ այնուհետև դիմել են համասարանի պատմական իրավագիտական ֆակուլտետը։ Ընդամենը 4 բալով դուրս եմ մնացել։ Մեր գիրողականից 3 հոգի, երկուսս դուրս մնացինք, այն մեկ անցավ, որը ատեստատի գնահատականներով շատ ցածր բան ուներ։ Իհարկե հասկացանք, որ կոռուպցիոն լույս կա։ Վերադարձա, այլևս չշարունակեցի, հետո ավարտեցի տեխնիկում։ Ծնողներս բռնադատվել են, պապերս ստալինյան ժամանակներից։ Եվ ես իրապետում եմ, կապում եմ, դեռ մինչև հիմա իրականություն։ Ծնողներս ամուսնացել են ուներ, պապերս ավարտել են Թիֆլիսի գիմնազիա, իրապետում են 7 լեզուների, շփվել են, եւ մեկ ընդհանուր տետրակ գրել են ամբողջ իրանց պատմածը։ Այնուհետև այդ կարգավիճակով ես ծնվել եմ Ալտայսկի կրայի Բուխլի քաղաքում։ Ինձ իրանք վերապահեցին, որ հայրական իմ գյուղից տրամադրեն ով։ Արդեն Սերժ Սարգսյանի ժամանակ։ Այդ հողը անհատույց էր տրվում, որպես բռնադատվածի առաջերտի ժամանակ։ Գյուղապետին գրությունը արդեն եկել էր, գնացի, ասում եմ, աղոց կրինի, ինչ կրինի, ասում եմ, ո՞ց է որ կրինի։ Գիտես, ես կառավարությունում այդ ժամանակվա մարդիկ ուղի, որ ինձ ասեցին, դա պարտադիր, պետք է քեզ տրամադրել։ Վերջապես արդեն մտերիմներից միջոցով, ովքեր ծանոթ էին ավելի որ իրենց
այդ ջուապետին, պարտադրեցին, որ այդ հողը տրամադրի։ Հողը տրամադրեցին, որտեղ որ իմ բարեկամը հարաճեց որ մատելու, ոչ գետի ափին, որտեղ խոսանքը շատ է։ Յուղի կենտրոնում, որտեղ Էսպանին գերմանական տներն են։ Մանկապարտեզի կիսատ շենքի 5000 մետր տնամայով հողամած տարա։ Այդ բոլորը հավերացրեցին կադաստրի Ստեփանավանի կողմերում, չափեցին, ինձ տվեցին իմ սեփականության վկայականը նույնպես։ Ես այդ ամբողջ գործակի համար վճարել եմ, անվճար չէ մեր սեփականության վկայականը ձեռնարկել։ Տարիներ անց տվել եմ ամբողջ տարի։ Հազար ներողություն, Մայրիկ ջան, քանի որ մենք Վանաձոր ամեն օր չենք գալիս, եթե հնարավոր է, իհարկե ապրումակցում ենք։ Հիմա այնպես ստացվեց, որ երբ որ նախկին վարչապետը Հովիկ Աբրահամյանը ժամանելագյուն, որ նոր դիպային մանկապարտեզ պետք է կառուցել։ Չելա ջուղապետը ասելա հարնապետը ստայլին, նախկին շենքը թողել են, իմ հողամազը տվեք մանկապարտեզ կառուցել։ 21 թվականին հայտնաբերել է, որ արդեն շենքը կառուցվում է։ Գիմել է տեսնել այնտեղ։ Եկեք համբերատար լսենք։ Կերեն կոռուպցիա։ Հիմա որտեղ արդեն 2 տարի փետրվարին դրա վերականգնվում է դատախազությունում, քննչական կողմերում, կարծես Շատ լավ։ Հիմա տեսեք։ Հիմա այն պատասխան հողը ես վիրահատության կարիք ունեմ։ Շատ լավ, գիտեք ինչ, ես գիտեմ, որ ներկայիս իշխանությունները, որոնք որ ոլորտի պարտականությունները կրում են, այցելում են համայնքներ, նույն ձևի համայնքներում մարդիկ իրենց անձնական հոգսերով ասում են, կանգնում մարդկանց են մեղադրում, մենք այդպես չենք ուզում վարվենք։ Դուք սեփականության վկայական ունեք։ Բոլոր ունեն, արդեն ես 2 տարում եւ ձայնագրություններ ունեմ վերջական կոմիտեին, եւ հաղորդագրություններ եւ զանգեր։ Ամեն անգամ ես որ ինձ կանչել եմ։ Այսպեսի մի առաջարկ, ձեզ հիմա էլեկտրոնային հասցե կտանք, դուք ձեր փաստաթղթերը ուղարկեք մեզ, մենք կնայենք, բայց նաեւ այս տեսանյութը քանի որ մեր YouTube-յան ալիքով տարածվելու է, ես նաեւ կոչ եմ անում որպեսզի Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները հստակ այս հարցը ուսումնասիրության առնեն, ոնց է հնարավոր, որ մարդը հողի վերաբերյալ սեփականության վկայական ունենա, սեփականության իրավունք ունենա, կամայական որոշումով մարդու հողը օգտագործեն համայնքային նշանակության շենք շինություն կառուցելու համար ու չփոխհատուցեն։ Սա ոնց է հնարավոր։ Մենք օրենք ունենք առհասարակ Հայաստանի Հանրապետությունում գործող։ Ձեր փաստաթղթերը էլեկտրոնային տարբերակով կտրամադրեք մեզ, մենք ուսումնասիրենք։ Շատ լավ։ Հարցերը շատ են, եկեք այսպես անենք, մեկ հարց այս կողմից, մեկ հարց այս կողմից, ձեզ կլսենք, աղջիկներ։ Մեկ էլի խնդրանք, մի փոքր հակիրճ ու հստակ, որովհետև ձեռքերը որ բարձրացված են, բոլորին կարողանանք արձագանքել, շնորհակալություն։ Արտուր Ջավացկանյան, հայրենիքիս մտահոգ կողմնորություն։ Ոսկը վերաբերվում է Լույսի բանակ Արին Կարյանի մասին Մի քիչ բարձր բան։ իմացել եմ, որ ինչ-որ խոսակցություն անջել է ձեր մեջ, բայց ես կուզենայի ձեզ որպեսզի կոմպրոմիսի գաք այդ հարցում, հաշով հնարավոր է չէ։ Շատ հայրենանվեր գործակ է։ Շատ լավ, այդ հարցին պատասխանելով ասեմ հետևյալը, որևէ մի խոսակցություն չի եղել։ Միակ խոսակցությունը, որ անձնապես մենք ունեցել ենք, շատ դրական է եղել, 1 տարի առաջ հանդիպել զրուցել ենք, մեր անձնական զրույցից, որը որ դրական զրույց է եղել, ես իրավունք չունեմ մանրամասներ ասելու, որտեղ դա մեր երկուսի միջև զրույցն է, դրական զրույց է եղել, դրանից հետո ինչ որ ծավալվել է, երևակայության հետևանք է, եւ դրան մենք ինչ ասենք։ Որևէ ասելու բան չկա։ Եվ առհասարակ բոլոր մարդիկ, որոնք որ իրենց վերաբերմունքը դրսևորում են քո նկատմամբ, արդեն կանխատեսույց են տալիս մոտեցումը։
Եթե բարի դրացիական լիներ, խնդրահարույց իրավիճակներում կարելի է կապ հաստատել, զրուցել, հասկանալ այդ ինչ իրավիճակ է։ Բայց հապճեպ հետևություններ անել եւ այդ հապճեպ հետևությունների վրա ձևավորած մոտեցումը արդեն փաստը ցույց է տալիս այն մոտեցումը, որը որ կա։ Ամեն դեպքում ես համարում եմ, որ դաշտում գործող որևէ մի ուժի հետ բացի այն ուժերի, որոնք որ մենք հայտարարել ենք, բացական վերաբերմունք մենք ունենք, մեր քաղաքական ուժը չի դիրքավորվում որպես բացական նախատրամադրվածություն ունեցող ուժ որևէ մեկի նկատմամբ, այդ մարդիկ իրենց հույզերն ու էմոցիաները, որ ունեն իրենց մեջ, իրացով է պայմանավորված։ Մենք ընդհանրապես որևէ մեկի հասցեին եւ որևէ մեկին չեն իրականավորված, որևէ բան չեն ասում եւ այդ մոտեցումից ձեռնպահիկ մնում, որտեղ ես համարում եմ, որ փոքր ուղեղները թիրախավորում են անձանց, մեծ ուղեղները թիրախավորում են process-ներն ու գործընթացները։ Ես պատրաստ եմ մարդու հետ բանավիճեմ իրողության շուրջ, մոտեցումների շուրջ, բայց ոչ թե որ ենթադրենք մազերը բիզբիզա, մազերից ծանրվածքը դուրս չի գալիս, կամ ես մի բանը դուրս չի գալիս անձնավորած մոտեցումներով։ Սա մեր որդեգրած քաղաքականության դեմ է գնում։ Ի սկզբանե հայտարարել ենք, որ մենք չենք կարող կապ ունենալ նախկին իշխանությունների հետ, չենք կարող կապ ունենալ ներկա իշխանությունների հետ, չենք կարող կապ ունենալ կոռումպացված եւ թալանած պետությունը ուժերի հետ եւ օտարերկրյա լրտեսական ցանցերի հետ եւ լրտես հանդիսացող որևէ սուբյեկտների հետ։ Մնացած բոլոր ուժերի ինչով կարողանանք, որոնք որ ազնիվ են, հայրենանվեր են եւ մեր մոտեցումներին արժանի վարք են դրսեւորում, օգնենք, բայց այն ինչին էլ որ չենք օգնում, նշանակում մեր սկզբունքներին դեմ է։ Մենք այլ կերպ ենք պատկերացնում եւ դա առիթ ունեցել ենք, բարձրաձայնել ենք, բազմիցս մեր դիրքորոշումը ասել ենք, եթե Հայաստանի Հանրապետությունում հնարավորություն կա ընտրական մեթոդներով իշխանափոխություն կար, պետք է սկզբից այդ գործիքակազմը իրականացնել։ Ուրիշ բան, եթե չեն ընտրվում ու վերարտադրվում են, ինչ որ մենք տեսել ենք տարիներ շարունակ։ Հիմա 18 թվականին Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտեր, գնում էր ընտրատեղամաս, ընտրում էր Պողոսին, Պետրոսը անընդհատ վերանշանակվում էր։ Հələ մի բան էլ կանգնում էր, մեծ ասում էր, ինչքան պետք է, այդքան կխփեք։ Հիմա ուրիշ ճար չէր մնացել, բայց հիմա ճարը կա։ Ճարը կա։ Եվ այդ ճարի կարևորագույն գաղափարը հետևյալն է, ես պետք է խնդրեմ մեր բոլոր քաղաքացիների անպայման մասնակցեն ընտրությունների, որտեղ երբ որ ընտրություններին մասնակցում ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների մեծամասնությունը վարչական ռեսուրս կոչեցյալը, որը որ մոտավորապես տարբեր գնահատականներով 100,000 է։ Եվ ընտրակեղծիքները, որը որ փողով առնում են մարդկանց ձայնը։ Ընդ որում պատկերացնում եք 5,000 դրամներով առնողները, եթե 200,000 հոգու առնես, 12 միլիոն դոլար փող են ծախսում։ Պետք է օլիգարխ թալան չի լինես, որ կարողանաս այդքան մեծ ահռելի կապիտալ դնես, որ այդքան մարդու գնես, ձայները ընդ որում, եթե փաստ չի կգնա այդ ձայնը կտա քեզ, թե չի գնա, կգնա ընտրությունների ինչ մոտեցում կդրսևորի։ Բայց տեսեք, երբ որ 700,000 հոգի մարդ է մասնակցում ընտրությունների, այդ 200,000-ը քանի տոկոսն է դրա։ Եվ տեսեք, երբ որ 2 միլիոն մարդ է մասնակցում, 200,000-ը քանի տոկոսն է։ Եկեք ընտրություններին մասնակցելու միջոցով ջարդենք այդ իրենց պլանը։ Վաճառվածների եւ վարչական ռեսուրսի պլանը եկեք ջարդենք։ Մեր խնդիրն ալտերնատիվա տալ, ալտերնատիվան ձեզ համար կայացնում ենք։ Ալտերնատիվան կկայացնենք նորմալ ինստիտուցիոնալ կարգի բերված քաղաքական ուժ, ռազմավարությունով, կադրային ներուժով, մարդիկ թող որոշեն։ Եվ ես ուրախ կլինեմ, որ քաղաքական դաշտում մեր նման էլի ալտերնատիվաներ լինեն։ Ես չեմ ուզում, որ միայն մենք լինենք, որտեղ երբ որ միայն դու ես լինում, ստացվում է ընտրությունը քո մեջ ու այդ ախտեղությունների մեջ։ Բայց երբ որ էլի ուժեր կան, ստացվում է պատմությունը գիծ է քաշել։ Եվ այդ նոր ձևավորվող իրավիճակում դու ես, մյուսն է, ընտրությունը արդեն նորերի մեջ է։ Շատ լավ կլինի, եթե նոր ուժեր ձևավորվեն, Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ քաղաքական կուսակցությունները միայն կարող են քաղաքական փոփոխությունների գալ ընտրական ճանապարհով եւ մենք այդ ճանապարհով գնում ենք։ Վերջում մի հարց կար։ Շնորհակալություն հնարավորության համար, պարոն Սիմոնյան, լավ ողջունում եմ ձեր նախաձեռնությունը եւ հաջողությունները մաղթում, որովհետեւ արդեն ակնհայտ է, որ շատ դժվար է լինելու ձեր համար եւ մեր համար։ Ես բազմաթիվ հարցեր ունեմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բայց ես պահին երկուսը կհնչեցնեմ, որոնք երկուսն վերաբերում են անվտանգությանը։
առաջին հարցս օրեր առաջ ավելի կոնկրետ ապրիլի 10-ին Վենետիկում տեղի ունեցավ կոնֆերանս Քրիստոնեությունը Ադրբեջանում թեմայով, որտեղ Հայաստանի Հանրապետությունը ներկայացնում է որպես Արևմտյան Ադրբեջան եւ հայկական բոլոր քրիստոնեական եկեղեցիներ որպես ալբանական եկեղեցիներ, իսկ քահանային հրավիրել հայ ազգի, ով ներկայացնում էր ֆեյք պատմություն, որ հայ ժողովուրդ չի եղել, բացի այդ այնքան պրեսա էր հրավիրված, մամուլ կար հրավիրված, որոնք անմիջապես այդ ամեն ինչը տարածեցին, նույնիսկ ֆեյք կայքեջ են ստեղծել armenia.az հասցեով, որտեղ հայերեն եւ ռուսերեն լեզուներով տարածում են ֆեյք պատմություն, այսինքն սա ոչ թե մի հերթական նախաձեռնություն է հայ ազգը ջնջելու, ինչպիսին է ձեր տեսլականը, արդյոք կարծում եք, թե սա եկեղեցու աշխատանքն է, թե պետությունը ևս աշխատանք ունի այստեղ կանելու, ինչպես կվարվեք դուք ընտրվելու դեպքում, կամ նույնիսկ չընտրվելու դեպքում ինչ քայլեր նախաձեռնեք։ Եվ երկրորդ հարցս վերաբերում է ակադեմիական քաղաքին, ես որպես 3 դեռահասների մայր մտածում եմ, որ մի քանի տարի հետո երեխաները սովորելու կարիք են ունենալու, բայց չեմ վստահում այդ ակադեմիական քաղաքին, քանի որ եթե մի բան մտածենք, եթե մեր բոլոր գերացի երեխաները երիտասարդները մեկ տեղում հավաքվեն ու ասենք սկսվի պատերազմ, մեկ ռումբը բավարար է մեր հայ ժողովրդի սերուցքը վերացնելու համար, ինչ եք մտածում այս օգուտությամբ, արդյոք սա ապակենտրոնացնելու փոխարեն կենտրոնացում չէ եւ մարզերից ստանելը այդ բուհական հաստատությունները եւ երկրորդը նաեւ որ ոչ բոլոր ծնողները հնարավորություն կունենան իրենց երեխաներին ուղարկել մինչդեռ մարզերում էլի հնարավորություն կա որ երեխան իր քաղաքում ապրի իր քաղաքում սովորի շնորհակալ եմ շատ լավ շնորհակալություն Առաջին հարցի հետ կապված ես կարծում եմ որ Հայաստանի Հանրապետության գործն է դա իհարկե եկեղեցին իր մասով պետք է նախաձեռնություններ անի եւ որքանով որ տեղակ եմ եկեղեցին ինչ որ նամակ գրել է այո բայց եկեղեցին իր մասով կարող է աշխատել այդ ուղղությամբ բան չունեմ ասելու որպես ազգային ինստիտուտ եւ ոչ միայն հայաստանյաց առաքելական եկեղեցին այլ նաեւ հայ կաթոլիկ եկեղեցին որպես այո, քրիստոնեության մեկ ուղղություն ունեցող եկեղեցի, որը որ շատ կարևոր է մեզ համար, նույնքան չզիջող։ Բոլոր եկեղեցական համայնքները եւ հանրույթները պետք է արձագանքեն, բայց սա պետության գործն է։ Ինչու՞։ Պատերազմը չի ավարտվել։ Պատերազմի տակ շրջանն է ավարտված, երբ որ կռվում են բանակները, բայց ներկայումս գիտակցական մարտեր են ընթանում ամբողջ աշխարհում։ Ես որպես պրոֆեսիոնալ ձեզ ասեմ, գիտակցական մարտը դա միջազգային տերմին կա, կոգնիտիվ պատերազմներ։ Թարգմանաբար հայերեն գիտակցական մարտեր են նշանակում։ Այդ գիտակցական մարտերը 3 մեթոդով են իրականացվում։ Ապա տեղեկատվություն, երբ որ սուտն են տարածում ամբողջ աշխարհում։ Երկրորդը պատումների պատերազմ, այդ նարատիվների պատերազմ կոչեցյալն է, երբ որ իրենք պատմական նշանակությունները, եզրերը փոխարինում են կեղծ եզրերով եւ նշանակություններով։ Եվ երրորդը հոգեբանական պատերազմ։ Այդ 3 գրոհները մեր հասարակությունը հիմա ազգում է իր վրա։ Ամեն օր սուտ, ամեն օր կեղծիք ներկայացնող իրավիճակներ շրջված իրականություն եւ հոգեբանական ճնշում։ Անընդհատ մարդկանց ճնշում են, ասում են, խելոք մնացեք կռիվ կսկսվի, խելոք մնացեք կռիվ կսկսվի։ Սենց մի արեք կռիվ, այ կռիվ կսկսվի, պատերազմով վախացնում են մարդկանց։ Առանց ասելու, որ երկիրը խաղաղության մեջ չի, պատերազմը գնում է ժողովուրդ։ Եվ բացի ԱԳՆ-ն, առհասարակ տեսեք, պետական կառավարման համակարգը պետք է կարողանա պատասխանի ահռելի քանակությամբ, դա մեծ քանակությամբ ռեսուրսների ներգրավում է, նախ հոդվածների տեսքով, գիտական սիմպոզիումների տեսքով, Վիկիպեդիայում, որը որ հանրամատչելի որոնողական հանրագիտարաններից մեկն է, դա գիտական նշանակություն չունի Վիկիպեդիան, բայց ամբողջ աշխարհը Վիկիպեդիա է մտնում։ Սկսել են արդեն ճշմարտությունը փոխարինել ստով, կեղծիքով, ադրբեջանական տեսակետներով։ Հիմա եթե մոտեցումների պայքարում մենք տանուլ ենք տալիս որպես պետություն,
Պարզա որ Վատիկանում այդպիսի կոնֆերանսներ կանեն։ Ես կես կատակ, կես լուրջ ասում եմ, որ գնում է թուրքերի հայացման ծրագիր, հայերի թուրքացման ծրագիր։ Թուրքերի հայացումը ինչու՞մն է կայանում։ Վերցրել են մեր ամբողջ մշակույթը, մեր ճարտարապետությունը, մեր հողերը, մեր ինքնությունը, սարքել են իրանցը, հիմա իրանց մնում է ինչ, որ իրական տերը չլինի, չէ։ Որտեղ գողը երբ է գողունը վայելում, երբ որ գողունի տերը էլ չկա, մահացել է։ Հիմա իրենք սա գողացել են, բայց մենք դեռ կանք, չէ։ Մենք կանք։ Իսկ ինչով է գնում հայերի թուրքացման ծրագիրը, որ կանգնում ասում են ինչ-որ մի հատ կտրտած դեղին ժետոնա ցույց տալի, ասում է սա Հայաստանն է, իրական Հայաստան, պատմական Հայաստան չկա, գենոցիդ է անուն ազգանուն եկեք հասկանակում են սպանել, ու չեն սպանել, դուք երազ էիք տեսնում, որ Արցախ ունեիք, դա մղձավանջ է եղել, արթնացեք, դուք առևտրական ժողովուրդ եք, գլխարկները դրեք գնացեք կարտոֆիլ վաճառեք, անինքնություն, այո, հենց այդ գլխարկից, հետո օրինակ էլ ծառայում է։ Ջուր չունեք, ով է մեղավոր, հաց չունեք, ով է մեղավոր, չեք կարում սնվեք, ով է մեղավոր։ Այսինքն գնում է մարդկանց արժե համակարգի ոտնահարման ծրագիր։ Սա նարատիվների եւ գիտակցական պատերազմների կարևորագույն բաղադրիչ է, սիրելիներ։ Իհարկե պետությունը պետք է միջամտություն ունենա։ Սա պետական քաղաքականության կարևորագույն հիմնահարցերից մեկն է։ Քրիստոնյա աշխարհի ամենախոշորագույն կենտրոններից մեկում Վատիկանում կաթոլիկ եկեղեցին ամենաբազմամարդ հավատացյալների հոտ ունեցող եկեղեցին է։ Տեղի է ունենում մի կոնֆերանս, որը ակնհայտ սուտ եւ կեղծիք է։ Այնտեղ մեր ժողովրդին պատմական եւ ներկա իրավունքների, ոչ միայն պատմական։ Ինչ վերաբերում է ակադեմիական քաղաքին, ձեր ասած թիրախավորված լինելը դա եզակի օրինակ չի։ Հայաստանի Հանրապետությունը ռազմավարական խորություն չունեցող պետություն է, մենք փոքր ենք շատ։ Որտեղ ուզենան թիրախավորեն, որ չկարողանան։ Ինչ ուզենան խոցեն, որ չկարողանան։ Հետևաբար ինչ է պետք ունենալ։ Զարգացած հակաօդային պաշտպանություն, զարգացած անվտանգային համակարգ։ Իսրայելը 19,000 քառակուսի կիլոմետր է, տեսել եք այնտեղ զբոսաշրջիկները, տուրիստները սրճարաններում նստած սուրճ են բոշխնում, վայելում, մեկ էլ այդ երկաթե գմբեթը միանում է։ Կրակում են 1000-ից ավել հրթիռներ բարձրանում են օդ, օդային թիրախները սկսում են օդում որսալ։ Բայց դա մարդկանց անդորը չի խանգարում, որտեղ մարդիկ պատրաստված են։ Մարդիկ գիտեն, որ այդ պայթյունը եղավ իրանց անվտանգությունից ելնելով է, որ գնացել են որսան են հրթիռները, որը գալիս է իրանց ոչնչացնելու։ Կարելի է անվտանգային պայմանները բարձրացնել։ Ակադեմիական քաղաքի գաղափարի մեջ կա եւ դրական կոմպոնենտներ եւ բացասական կոմպոնենտներ։ Պարզապես մի քիչ անհավատալի է, որ կկարողանան իրագործել ոչ թե այն պատճառով, որ կենտրոնացված է, այլ որ իրենք կառավարչական բաց ունեն, կազմակերպչական բաց ունեն։ Եվ այդ կառավարչական ու կազմակերպչական բացը հիմք է տալիս ենթադրելու, որ այդ պրոյեկտն էլ կիրագործեն ու կուզենային մի բան կստանան մեկ այլ բան, որը որ հեչ մեզ ձեռ չի տալիս։ Հայաստանն էլ այդքան մեծ չի։ Ժամերի ընթացքում կարելի է հասնել մի ծերից մյուս ծերը։ Երևանից դուրս ենք եկել, ասել խոսալով եկել ենք մի ժամ ու կեսում մտել ենք Վանաձոր։ Եթե ենթակառուցվածքները զարգացած լինի, ներքին երկաթուղային ցանց լինի, օդանավակայանները, 12 օդանավակայան կա Հայաստանի Հանրապետությունում, որոնցից 3-ն է գործում։ 12 օդանավակայան։ Ներքին ցանցը տրանսպորտային մայրուղիները նորմալ կահավորված լինեն, նորմալ միջպետական մայրուղիներ լինեն, արագընթաց գնացքներ լինեն։ Այդքան դժվար է Վանաձորից գնալ աշտարակ կամ Մեղրիից գալ Երևան։ Իհարկե ոչ։ Մի բուր եք, մի բուր։ Գալուց մտածում ասում բանես տարածք չներ, որ նստենք մի սուտկա գնացքով ճանապարհ գայինք այդտեղի հայերի հետ հանդիպելու զրուցելու։ Գնացքով։ Գայինք միտեղ հյուրանոցում մնայինք, առավոտ արթնանայինք, հաջորդ օրը գայինք այդտեղի այդ համայնքի հայությանը տեսնեինք,
ու այդ օրը մտածենք, որ այդ քաղաքում կասկածենք, հաջորդ օրը գնացքով էլի կվերադառնանք, այն մյուս օրը կհասնենք Երևան։ Մի բուր Հայաստանը։ Ընդամենը 3 միլիոն ազգաբնակչությամբ։ Հա, բայց Իսրայելը տեսակ 70 տարում ինչ դարավ 500 վրանների երկրում հիմա 7 միլիոն հրեա է ապրում, իրար նեղություն չեն տալիս, իրար թեղուտիկունք եղած ապրում են։ Մի քանի հոգի ենք մնացել, ինչքան կարում իրար խանգարում ենք։ Մի ուրիշ բաներ եմ նկատել, օրինակ խցանումների վրա օրինակ կարող են վերել, Երևանում անտանելի խցանումներ են լինում։ Մտածում ես, որ խցանման պատճառը երևի մի հատ երկնակար է այնտեղ, կամ ասենք պայթյուն է եղել, կամ 10 մեքենա իրար խփել է։ Հասնում ես այն կետին, որտեղ որ խցանումը պիտի ավարտվի, տեսնում ես ոչ մի բան չկար։ Ուղղակի խցանում էր։ Ուղղակի հենց այնց։ Ինչն է պատճառը։ Իրար չեն զիջում եւ ըստ կարգի չեն վարում մեքենաները։ Ստացվում է, որ եթե ամեն ուր կարգ ու կանոն լինի, հերթ պահել լինի, մարդիկ իրար հարգելով մոտենան, իրար հարգալից կարողանան դիմացինի իրավունքները սպասարկեն, որևէ տեղ խցանում չլինի, ոչ մի հերթի ժամանակ, ոչ ճանապարհներին կլինի, ոչ բյուրոկրատիայի մեջ կլինի, պատոհաններին կարևոր փաստաթղթեր սպասելուն, ոչ իրավունքների ոտնահարման հարց կլինի, նորմալ երկիր կլինի, շատ չենք այդքան, սա կատաստրոֆիկ քիչ թվականակ է։ Այս տարածքների վրա կարող է հանգիստ 10 միլիոն մարդ ապրել ու իրար նեղություն չտա։ Լեռնային Ղարաբաղում 150,000 հոգի մարդ էր ապրում 11,000 քառակուսի կիլոմետրի վրա։ 3 միլիոն մարդ կարող ապրել այդ տարածքների վրա։ 3 միլիոն մարդ, ու հրետելան ոնց էին վերցնելու։ Ամբողջ Սյունիքում ապրում է այնքան մարդ, ինչքան Արաբկիրի շրջանում Երևանի։ Ամբողջ Սյունիքում։ Պատկերացնում եք, սա ինչ ահավոր քիչ թվականակ է։ Լավ, էլի հարցեր կան։ Պարոն Սիմոնյան, մի քանի հարց կհնչեցնեմ։ Նախ ցանկանում եմ ծանոթանալ Հայաստանի տնտեսության, արդյունաբերության ու մարզերի զարգացման ձեր ծրագրերին։ Երկրորդ հարցս վերաբերում է Հայաստանում կրթությանը, քանի որ բուհական կրթությունը Հայաստանում շատ վաղն է, ու ավարտելուց հետո ուսանողը ունի դիպլոմ, սակայն չի համապատասխանում աշխատաշուկայի պահանջներին եւ մրցունակ չի արտասահման կրթություն ստացած իր հասակակիցների նկատմամբ։ Եվ երրորդ հարցս վերաբերում է Հայաստանի քաղաքական դաշտին։ Հաղթանակի դեպքում ինչպես եք մաքրելու Հայաստանի քաղաքական դաշտը նախկինների ազդեցությունից եւ ինչպես եք վերացնելու ստվերային կառավարում։ Շնորհակալություն։ Շատ ճիշտ հարցեր բարձրացրեցիք, առաջի մասով տնտեսության հետ կապված մենք արդեն զրույց ունեցել ենք, նաեւ Հայաստանի արդյունաբերականացման հետ կապված։ Ես կարծում եմ, որ առաջադեմ տեխնոլոգիաները, որոնք որ երաստիճան են, կա առաջացող տեխնոլոգիաներ, որոնք որ ժամանակի հրամայական են, մարդիկ սպասում են, ակնկալում են, որ դա պետքա լինի։ Օրինակի համար մի պարզունակ օրինակ բերեմ, iPhone-ները մենք գիտենք, չէ՞, որ կա iPhone որ երրորդն է արդեն, 16-րդը, 17-րդը, ակնկալելի է, չէ՞, որ 18-րդն է հեսա լինելու։ Սա առաջացող տեխնոլոգիա է, արդեն գիտեն մոտավորապես ինչեր կարող փոփոխված լինի։ Կա զուգամիտված տեխնոլոգիաներ, որոնք տարբեր տեխնոլոգիաների միմյանց զուգամիտման միջոցով նոր էֆեկտ են ստանում, սիներգիկ նոր էֆեկտ։ Եվ կա թռիչքային տեխնոլոգիաներ, որոնք որ առաջանում են չակնկալված, բայց հեղափոխական մեթոդով փոխում են ամբողջ ինդուստրիան։ Տեխնոլոգիական տնտեսություն ձևավորելու համար մենք մեծ ներուժ ունենք։ Մեր երիտասարդության մեջ տեխնոլոգիական կրթություն ստացած անձիկ խոստումնալից են։ Կազմակերպություններ են հիմնում, որ միջազգային նմանատիպ կազմակերպություններին չզիջող են։ Ահռելի քանակության ֆինանսներ են շրջանառվում այդտեղ։ Հնարավոր է նաև երկրի բնական ներուժը օգտագործելով տնտեսական աճ ունենալ, թե խմելու ջրի համատեքստում, մենք գիտենք, որ մեր խմելու ջրի 70% ուղղակի չեզոքանում է, թե ընդդեմքի օգտագործման ճիշտ կառավարման մեթոդով, նաև հազվագյուտ մետաղների ճիշտ արդյունահանմամբ, որը որ թալանի չի նմանվի, այլ Հայաստանի Հանրապետության բյուջեն լցնող կլինի, թե արդյունաբերական եւ ռազմաարդյունաբերական տեխնոլոգիաների զարգացման մեթոդով հնարավոր է տնտեսությունը առողջացնել։ Բայց այսպիսի մի աքսիոմա կա։ Եթե հանրակրթությունը պայմանավորում է, թե ինչպիսի քաղաքացի ենք մենք ունենալու մոտ ապագայում,
ապա բարձրագույն ուսումնական հաստատությունները եւ մասնագիտական կրթությունը սպասարկում են տնտեսությունը։ Այն տնտեսությունները, որոնք որ առևտրի վրա են հիմնված, պատվեր չեն իջեցնում բուհերին։ Այն բուհերը, որոնք որ պատվեր չեն ստանում, իրենք կամայական կրթություն են տալիս։ Կամայական կրթությունով էլ տեսնում եք ինչ բաժիններ են երեխաները ավարտում։ Այն բաժինները, որոնք ըստ էության նաև գործազուրկ մնալու են։ Մեծաքանակ հումանիտար կրթություն, իսկ մենք գիտենք, որ բնական գիտությունների զարգացմամբ հնարավոր երկրի տնտեսական աճը ապահովել եւ զարգացնել նոր կառուցակարգեր, նոր իրողություն։ Ձեր առաջին երկու հարցը իրար հետ սերտ աճած հարցեր են։ Երրորդ հարցը, որը որ նախկինների եւ ներկաների եւ առասարակ այդ ստվերային պետական կառավարմաններ վերաբերում, առաջին հայացքից թվում է թե առաջին երկու հարցի հետ կապ չունի, բայց ամենախորքային կապն ունեցողն է։ Հայաստանի շնորհապետական կուսակցությունը հայտարարել է, որ մեր թիվ 1 ծրագրերից մեկը լինելու է լյուստրացիան։ Լսել եք այդ բառի մասին, լյուստրացիա։ Դա այլընտրանքային արդարադատությունն է։ Երբ որ քո դատական համակարգը հնարավորություն չի ունենում արդարություն վերականգնի, որովհետև այս կամ այն ուժի սպասարկող ուժը եւ քաղաքական պատվեր իրականացնող ուժ է։ Ստեղծվում է մի այլընտրանքային դատական մարմին խորհրդարանի ենթակայության տակ, բայց կառավարության նախաձեռնությամբ, որտեղ համալրված են լինելու արտասահմանյան լավագույն անկողնակալ մասնագետներ իրավաբանների, այդ թվում նաև հայկական հայոց սփյուռքի իրավաբաններ եւ Հայաստանի Հանրապետության այնպիսի իրավաբաններ, որոնք որ մաքուր եւ պարկեշտ հետագիծ են ունեցել մասնագիտական։ Եվ այդ այլընտրանքային արդարադատությունը ոլորտ այլ ոլորտ մաքրելով առաջ է ընթանում։ Օրինակի համար սկզբից սահմանադրական դատարանը, հետո դատական համակարգը, հետո քաղաքական համակարգը։ Լյուստրացիայի օրինակներ ամբողջ աշխարհում եղել են, նաև Վացլավ Հավելն է արել առաջիններից մեկը, առաջին Թավշյա հեղափոխությունից հետո։ Չեխոսլովակիայի իրավիճակներում, երբ որ առանձնանում էին։ Հիմա տեսեք, դա շատ կարճ է տևում, 6 ամի ժամանակահատվածում, բայց շատ բիրտ մեթոդներով։ Ենթադրենք այն մարդիկ, ովքեր որ հանցանք են գործել պետության նկատմամբ, իրենց ասում են, որ դուք ցմահ զրկվում եք երկրի ներսում պասիվ ընտրական իրավունքից։ Պասիվ ընտրական իրավունքը ընտրվելու իրավունքն է։ Ակտիվը երբ որ մենք գնում, մենք ենք ընտրում, պասիվը երբ որ մեզ են ընտրում։ Այդ մարդկանց ցմահ պետքա զրկել պասիվ ընտրական իրավունքից, որ երբևիցե մասնակցեն երկրի ընտրական գործընթացների որպես ընտրվող։ Մարդիկ կլինեն, որոնց երեխաներն էլ այդ պատժի տակ կանցնեն, որոնց թոռները անգամ կանցնեն այդ պատժի տակ։ 3 սերունդ հնարավոր է զրկել։ Եվ օբյեկտիվ պատճառները կա։ Ձեր ապակառուցողական եւ պայտնեցնող քաղաքականությունը Հայաստանի Հանրապետությունում, որով կաշկանդվել է մեր զարգացումը, անվտանգային խնդիրներ է ստեղծվել հայ ազգի համար, թե տնտեսական, թե ֆիզիկական անվտանգության։ Միայն լյուստրացիա, այն քաղաքական ուժը, որ լյուստրացիայի մասին չխոսեց, հեռու կմնաք ժողովուրդ։ Այն մարդիկ, ովքեր որ ասեցին այլընտրանքային արդարադատական համակարգով չենք շարժվելու առաջ, հերթական ծածկադպրոցն է, գալու են խաբեն նստեն իշխանություններին նույն իրավիճակը շարունակել։ Նիկոլ Փաշինյանը չէր ասում լյուստրացիայի մասին։ Նիկոլ Փաշինյանը ասում էր մերժել Սերժին։ Սերժին մերժեցին 100%-ով ինքնաիրացվեց, էլ անելու բան չուներ։ Դրա համար էլ ոչի բան հիմա չի անում։ Հետո պարզվեց, որ ոչ էլ մերժել է Սերժին։ Նույն սահմանադրությունը, նույն կոստյումը, որ հագել է, նույն մոտեցումները, նույն իրավիճակը։ Սա մի բան էլ հələ ծայրաստիճան ծանել, որտեղ մենք այո, մեծ հարված ստացանք, բայց այնտեղ մի հարցեր կան։ Մենք էլ հարցեր ունենք։ Հա, այստեղ էլ հարցեր կան, ձեռք են բարձրացնում, բայց հնարավորություն չունեցանք։ Խնդրում եմ խոսափող մտածեք։ Մենք ինչքան ժամանակ ունենք։ Հա, 1 ժամ ժամանակ ունենք, կարող ենք զրուցել։ Սիմոնյան։ Լավ, հետո դուք կհարցնեք, խնդրեմ։ Նախ ուզում եմ շնորհավորել կուսակցության կայացման կապակցությամբ եւ շնորհավորել ձեզ, որ կուսակցության նախագահ։ Հարցս Շնորհակալություն։ ուզում եմ ես իմ հարցը ուղղեմ ձեզ անձամբ
այս ռազմավարության կապակցությամբ ինչ տասնվածի հարկ է դուք ընտրվեք, ինչ ռազմավարություն ունեք նշանակած պետությանը վերականգնելու ոդիկանացնելու կապակցությամբ։ Շնորհակալություն, բարդ հարց եք տալիս, որտեղ ռազմավարության մասին մեկ նախադասությունով չենք կարող ասել։ Ինչքան կարալով այսպես կստացվի, ես ասում եմ, որ եթե կուսակցությունը կայացած չի, ու կուսակցությունը չի կարողանում մասնագիտական ներուժը ամբողջացնի ու նորմալ պրոդուկտ տա, նույն ձևեր պետությունն է ղեկավարելու։ Դրա համար պետք է նայեն կուսակցության որակական հատկանիշին։ Ընտրությունների ժամանակ շատ ուշադիր կլինեք, թե ինչ մարդկանց անուն ազգանուններ մենք կտանք։ Ինչ թիմով կառաջադրվեք։ Դեռևս թիմին մենք չենք բացահայտում, նաև անվտանգային իրավիճակներով պայմանավորված։ Ուշադիր կլինեք ով է գալիս եւ ինչ թիմ է ներկայացնում եւ ինչ ռազմավարություն ու ծրագիր ունի։ Ծրագիրը մենք հրապարակել ենք, azdarar.am կայքում արդեն կա, բայց երկրի կառավարման միջնաժամկետ ռազմավարության ուղղությամբ մենք աշխատում ենք հիմա։ Շուտով արդեն մեր կուսակցությունը արդեն գրանցված է։ Շուտով մեր կուսակցությունում կստեղծվեն մշտական եւ ժամանակավոր մասնագիտական հանձնաժողովներ, որոնք կենտրոնացած կլինեն ոլորտային ռազմավարությունների շուրջ։ Մոտակա ծրագրերից է լինելու այդ այլընտրանքային արդարադատության իրականացումը, հաղթանակի պարագայում, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կորոշի, որ մենք պետք է ստանձնենք, մենք պատրաստի ունենալու ենք պետական կառավարման համակարգի նոր մոդել, որը հիմիկվա մոդելի հետ աղերս չունի։ Նոր մոդել։ Եվ այդ նոր մոդելը պետք է գործի անմիջապես ընտրություններից հետո ազգային ժողովը կհաստատի եւ այդ նոր մոդելի կառավարությունը կսկսի կենսագործունեությունը ծավալել, որովհետեւ հիմա Հայաստանի Հանրապետությունում կրկնվող գործառույթներ կան։ Եթե պատասխանատուն մեկ չէ, երկուսն են, ուրեմն մեղավոր չկա։ Պետք է իմանանք, որ ամեն խնդրի հետևում անուն ազգանուն կա։ Այդ անուն ազգանունները պետք է իմանա, որ ինքը պատասխան է տալիս։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում տարածքային կառավարման, ինքնակառավարման մարմինները զարգանալու տեղում են։ Կարծում եմ, որ համայնքներում ընտրությունները պետք է վերականգնվեն, ոչ թե նշանակովի ղեկավարներ լինեն, այլ ընտրվող։ Մարդիկ պետք է ընտրեն իրենց ղեկավարին, բայց մենք ո՞նց կարանք դաշտը կանոնակարգենք, որ օդիոզ կերպարներ չընտրվեն։ Լիցենզաների միջոցով, լիցենզավորման։ Ով է ուզում հավակնում համայնքի ղեկավարի հաստիքին պետության կողմից պետք է լիցենզիա ստանա։ Այդ նշանակում է ինքը կուրսեր է անցել, ինքը սովորել է այդ ուղղությամբ։ Համայնքի բոլոր տղամարդիկ են ցանկանում, թող գան լիցենզավորվեն, խնդիր չկա։ Դա կստացվի, որ մենք թույլ ենք տալիս ընտրությունների մասնակցեն արժեքավորները, մարդիկ են ընտրում են նրան, ում որ ուզում են։ Պետք է մարդիկ ընտրեն նրանց, ում որ ուզում են, որ կարողանան համաձայնվել նաև համայնքի ղեկավարման համատեքստում։ Ձեր հարցը խնդրեմ։ Շնորհակալություն, Գալստյան Գարիկ։ Ան հարցը շատ կան կտամ երկուսը։ Առաջինը կուսակցաշինությունը ռոյն հայտնի է, որ երկարատև ծանր և ծախսատար աշխատանք։ Ինչպես տարբեր ոլորտներում նշվում է և դուք ևս նշեցիք, ամեն ինչ կենտրոնացված է Երևանում։ Տնտեսությունը և այլ, մարզերը ամեն ինչով աշխատողներ է արված, նաև կուսակցաշինության ոլորտում։ Հարցս, ինչ եք մտածում մարզային գրասենյակների, առավազն գոնե խոշոր քաղաքների, որով քանել հարուստ չենք, գրասենյակների հիմնման մասին, մարզերը աշկի առաջ ունենալու առումով և կոնկրետ այդպիսի ձեզ առաջարկություն անենք։ Ազգային ընտրական օրենսգրքում, ինչպես օրենքում օրինակ գենդերային կա, ամեն երրորդը պետք է կին լինի, ճիշտ է։ Օրինակ ես կառաջարկեմ, որ օրինակի համար ամեն 7-րդը կամ 8-րդը լինի մարզաբնակ, որպեսզի ձեր ասած այս շնորհալի մարդիկ, որոնք մարզերում շատ կան,
գտնեն իրենց տեղը։ Դա մեկ հարց, երկրորդ։ Գուցե այսօրվա թեմայից մի քիչ շեղվեմ, բայց ինչ եք մտածում դուք Հայաստանի Հանրապետություն, Հայաստան եւ Հայքի Հանրապետության վերաբերյալ։ Ես ամբողջովին ուղղությունով Հայքի Հանրապետության կողմից եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ես կարծեմ մեր իրավաբանները կհաստատեն օրենքում արդեն այդպիսի պայման կա, օրենքի պահանջ է։ Մոտակա ամիսներին Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը պետք է բոլոր մարզերում գրասենյակներ ունենա եւ առնվազն 100 հոգի կուսակցական։ Օրենքի պահանջ կա։ Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության ուղիղ կեսը մարզերում է ապրում, կեսից ավելին դեռևս կարող եք շեշտել։ Մարզերը անտեսված չեն, օրենքի պահանջով ֆիքսված է։ Ցանկության մակարդակով շատ մեծ է։ Ես որ մարզերը այցելում եմ, մանավանդ երիտասարդների հետ շփվում եմ, տեսնում եմ ինչքան տաղանդավոր մարդիկ կան մարզերում բնակվող։ Շատ մեծ է։ Իհարկե ցանկություն կա։ Նաև դուք արդարացիորեն նշեցիք, որ այո, ֆինանսի եւ ծախսակար հանգամանքներով է պայմանավորված։ Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը օրենքով չարգելված բոլոր մեթոդներով աշխատում է ֆինանսական միջոցներ ներգրավի։ Դա եւ անդամավճարներն են, որ կուսակցականները ամենամսյա անդամավճար ունեն։ Իհարկե դա սիմվոլիկ գումար է, ահռելի գումարների մասին չի։ Կա նաև նվիրատվությունների հնարավորություն, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր ցանկացած գումարի չափով նվիրատվություն է կատարում։ Եվ այլ հնարավորություններն էլ կան, որ մենք դիտարկում ենք։ Օրինակի համար Երևանում մեր գրասենյակը մարդկանց օժանդակությամբ է, որ բացվել է։ Ամեն ինչ որ մենք անում ենք, մարդկանց օժանդակությամբ է։ Նույնը կարելի է գեներացնել մարզերում։ Որևէ խնդիր չեմ տեսնում։ Մարզերն աղքատ են եղել։ Աղքատությունը ամենուրեք է, առհասարակ Հայաստանի Հանրապետությունում ցավոք սրտի տարբեր հաշվարկներով մոտ 40% աղքատություն կա։ Բայց ցանկության պարագայում մարդիկ իրենց ներուժի, ներածի չափով էլ կարող են իրար կողք կանգնել։ Կարող են։ Անկամ ֆիզիկական ներկայությամբ, եթե ոչինչ էլ չունեն տալու, ֆիզիկական ներկայության գոնե կարող են իրենց ներկայություն ապահովել ու միտք տան, գաղափար տան։ Կարող են տալ։ Այսինքն, եթե մենք մեր ուժերը կարողանանք կենտրոնացնել, հնարավորություններ կկարողանանք բացահայտել։ Նոր ենք սկսել մեր ճանապարհը։ 9 ամիս առաջ եմ հայտարարել մուտք գործելու մասին քաղաքականություն, 9 ամիս հետո արդեն գրանցված կուսակցություն ունենք ահռելի քանակությամբ մարդկանց աջակցության միջոցով։ Ես կարծում եմ, որ շատ արագ նաև մարզերում կկարողանանք տարածվել։ Մեր խնդիրն է բացահայտել այն ուժերի, որոնք որ մեր սկզբունքներին համահունչ են գնում եւ իրենք արժանի են եւ իրենք ներգրավելու հնարավորություն ունեն եւ այստեղ սերը տարիքը էական չի։ Մենք ասում ենք, որ 50% պետք է լինի, 50 տղամարդ ներգրաված, 50 կին պիտի ներգրաված լինեն։ Բայց մեր Հայաստանի Հանրապետությունում կանանց թիվը միշտ քաղաքականության մեջ զգալի քիչ է։ Զգալի քիչ։ Եվ դա օբյեկտիվ պատճառներ էլ ունի, մեր կանայք բազմազբաղ են։ Ես ասում եմ, որ հայ կանայք տանտիկինները մի վարչապետի գործ են անում։ Մանավանդ եթե ընտանիքում 3 տղամարդ լինի։ Մի վարչապետի հոգս ծառացած է իրանց ուսերին։ Հիմա այդ հոգսաշատ բազմազբաղ կենցաղով հանդերձ պարզա որ քիչ կլինի ներկայացվածությունը քաղաքական դաշտում, բայց մենք բաց ենք, եթե անգամ կիսով չափ կանայք ուզենան կարող ներգրավել ոչ մի խնդիր, մենք բաց ենք, մենք սիրով, անգամ ման ենք գալի, փնտրում ենք, որ այդպիսի կանայք որ ժամանակ ունեն կարողանան միանան մեզ, գան միանան մեզ եւ կարողանան ավելի հզորացնել իրենց պոտենցիալով մեր քաղաքական ուժը։ Մարզերի առումով էլ լիարժեք համաձայն եմ ձեզ հետ։ Այո, պետք է ծավալել, առաջի այցը ես Վանաձորն եմ ընտրել, եկել ենք Վանաձոր, շնորհակալ եմ ձեր հյուրընկալության համար, ձեր ջերմ վերաբերմունքի համար եւ այսպիսի այցեր շատ են լինելու։ Լորվա մարզում, Տավուշում, Սյունիքում, Արմավիրում, Արարատում, ամենուրեք, Գեղարքունիքի մարզում, Վայոց ձորում, մոտ ժամանակներս այցելելու ենք անպայման Գյումրի ծրագրում ենք այցելենք, Սյունիք ենք այցելելու եւ կարծում եմ մի քանի օրով, երրորդյա այցով գուցե այցելենք, որ ամբողջությամբ պատտվենք ամենահեռավոր մարզը, որը որ այդքան է հեռավոր չի, Հայաստանը մի բուռ է,
Սյունիքն է, որ մեկ օր կտեղի միջև գնալ, տեղավորվել, հանգստանալ, երկար ժամանակ կքաշի, որ մարդկանց հետ սկսենք հանդիպել։ Ինչ վերաբերում է Հայք եւ Հայաստան։ Հայաստանի ստան հատվածը ոստան բառից է, դա թուրքական ծագում չունի, դա կեղծ տեղեկություն է։ Պարսկական, արաբական։ Ոստան բառից է, դա հայկական, հնդեվրոպական լեզվաընտանիքից է ծագած, ընդ որում կենտրոնական Ասիայի պետությունները, որ իրենց վերջում ստան վերջածանցում ունեն, դա մեզանից է գնացել այնտեղ։ Հնդեվրոպական լեզվաընտանիքից է գնացել, դա թուրքական ծագում չունի։ Ինչ վերաբերում է Հայքին, նախկինում հայոց 15 նահանգներից ամեն նահանգը Հայաստան էր համարվում։ 15 նահանգների ամբողջությունը կոչվում էր Հայաստաններ, Հայք։ Այսինքն ինքը Հայաստաններ նշանակությունը ունի։ Այնպես որ այս լեզվական մոտեցումների մեջ եկեք չմտնենք, ունենք Հայաստանի Հանրապետություն, ոնց էլ անվանենք հայեցի է։ Ունենք գերխնդիր կայացնել իրական հայ ժողովրդի շահերը առաջ տանող պետական կառավարման համակարգ, արդյունավետ պետություն, ապագայում դուք չեք պատկերացնի հայ ժողովուրդը այնքան տաղանդավոր է, աջ ու ձախ, հյուսիս հարավ, ոնց ուզենա ունեցել կշարժվի։ Կարևորը կայացնելն է արդյունավետ պետություն, որտեղ տաղանդավոր մարդիկ հնարավորություն կունենան ինքնաիրացվելու։ Անկախ իրականում էլիտա ձևավորած, ռազմավարական ընտրանի ունեցող, զարգացող, իրանց հույսը, իրանց ապագան այս հողի հետ կապող, մայր Հայաստանի հետ կապող, քաղաքացիական հանրույթ ունեցող, բավարարված կյանքով ապրող ընտանիքներով։ Դուք չեք պատկերացնի ինչ մեծ հնարավորություններ կբացազատվեն։ Մեր թշնամիները, որից հիմա մարդիկ վախենում են, իրենց քաշով, իրենց պոտենցիալով այդքան չկան, որ իմ պատկերացրած Հայաստանի համար թշնամի շարունակեն մնան, անգամ Թուրքիա։ Այդքան չկան ժողովուրդ, մեզ վախեցրել են վհուկներով, որտեղ մեզ են իջեցրել շատ։ Մենք հիմա ծայրահեղ իջած իրավիճակում ենք, բայց նրանից չի, որ մենք այդպիսին ենք, ոչ։ Մենք կբարձրանանք, մեր մեջքը կշտկենք, այն ժամանակ կտեսնենք Հայաստանի Հանրապետության իրական տեղն ու դերը քարտեզի վրա։ Շնորհակալություն, որ այցելեցիք, եկեք երկու հարցեր լսենք ու այսօրվա մեր զրույցը կարող ենք ամփոփված համարել, որտեղ հարցերը կարող են շատ լինել, բայց նաև պետք է մենք տեղ թողնենք, որ հետագա հանդիպումների համար իրանից գեր չկշտանանք, այլ ինչ-որ համը մնա վերաններվս, որ էդի գանք։ Խնդրեմ։ Վիկտոր Դավթյանյան, Արասիմական, ես ծանոթ եմ ձեր բոլոր հրապարակային ելույթներին, ստակ գիտեմ ձեր մոտեցումները բոլոր հարցերում ու հիմա էլ ձեր ելույթի ժամանակ արտահայտեցիք, որ դուք կողմնակից եք, որ քաղաքական ճանապարհով ընտրությունների գակ իշխանության։ Մենք ենք դա կողմնակից, բայց արդյոք հարցս հետևյալն է, արդյոք մեր երկիրը կարող է դիմանալ եւ հասնել ընտրությունների, քանի որ ներկա այսօրվա իշխանությունները շատ արագ նրբերով մեր երկիրը տանում են կործանում, կարելի ասել կազմալուծում են եւ ամեն ինչ եւ ուղղակի այս պայմանները հնարավոր է բոլորս մտավախություն ունենք, որ այդ ընտրություններին կարող է չհասնել մինչև 26 թվականը։ Մյուս հարցս, որ ձեր վերջին այս հարցազրույցը նորանդապանին դուք ասեցիք, երբ որ այսօրվա վարչապետի հատորվող անձը արդեն համարձակություն, որովհետև մինչև այդ խայցի պես ամեն ինչը արտահայտում էր, տեսնում է, որ մարսում է կանած քայլ առաջ է գնում եւ արդեն ձեր բարձրացեց, արտահայտեց, որ սահմանադրությունը ձեռարկեց համատարական փոփոխությունները, որ հրճակագիրի
որ պետք է իր կարծիքի իբր հայտնեց խայծի պես։ Երբ դուք էլ դա ձեր վերջի ելույթում հավարեցիք, որ դա պետական դավաճանություն է, քանի որ արդեն ձեռք է բարձրացնում մեր պետության հիմքը ստեղծման։ Մենք էլ ենք հավամիտ։ Գինի այդքանից հետո նույնց սպասենք, բանի թե ժողովուրդը ասել ժողովրդի տրամադրությունը մենք բոլորս սպասում ենք այդ ձեր նման նոր ուժերի կայացման, որպեսզի որովհետև ժողովուրդը արդեն զզվում է և հուններից և ներկայից։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Գիտեք, այո, ռիսկերը կա, բայց այդ ռիսկերից ամենաահարկու չափաբաժին ունեցող տարին 2021 թվականն էր։ 2021 թվականին Հայաստանը կարող չլիներ։ 2021 թվականին հարցը դրված էր ու կարող չլիներ։ Հիմա որ թիվն է։ 2026 թվականը, 25 թվականը, այսինքն մենք հասել ենք 2025 թվական, անկախ Հայաստանի Հանրապետությունով, 26 թվական էլ կմտնենք, անկախ Հայաստանի Հանրապետությունով, որովհետև այդ սահմանադրական փոփոխությունները, որոնք օրինակ հռչակել են, պրոցեդուրա պետք է իրականացնել, չի կարող հրամանագրով ստորագրությամբ անի։ Այսինքն ինքը պետք է նախ հրապարակի, սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի վերջին սահմանադրության տարբերակը, հանրային քննարկումներ իրականանան, ենթադրենք հանրային քննարկումներ էլ չեն իրականանում, պետք է հանրաքվեի օր ֆիքսի, չէ։ Այդ հանրաքվեի օր ֆիքսելը առնվազն 6-7 ամիս վերջնական սահմանադրական փաստաթղթից հետո ժամանակ է պահանջելու։ Ես չեմ կարծում, որ 2026 թվականի ընտրություններից մի քանի ամիս շուտ սահմանադրական հանրաքվեների կտանեն պետություն, որտեղ հանրաքվեի պատրաստելը ահռելի ծախս է առաջին հերթին եւ ռեսուրսի ներգրավում։ Իրանք չեն կարող երկու ֆրոնտով աշխատեն։ Մի հատ աշխատեն հանրաքվեի իրականացնեն, որտեղ սահմանադրություն պետք է հաստատվի իրանց ուզածը։ Մի հատ էլ ընտրություններին հաղթեն։ Սա իրանց համար ստրեսային քաղաքականություն է։ Իրենք պատրաստ չեն։ Չեն կարող անեն։ Դրա համար Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը վարկապեկում եւ հեղինակազրկում է իրեն ընդհանրապես։ Մարդիկ տեսնում ավելի են բորբոքվում, ավելի են զայրանում։ Իմ նման եւ ձեզ նման։ Զայրացել ենք մենք ընդհանրապես, որ կա մի Հայաստանի Հանրապետության ղեկավար, որը որ անկախության հռչակագիրը կասկածի տակ է դնում։ Սա իր վարկանիշի վրա ազդելուց բացի ուրիշ ոչ մի բանի իզորու չի լինի։ Որտեղ հանրաքվե իրականացնելը հապճեպ անհնարին է, սահմանադրությունները ընտրվում են հանրաքվեի մեթոդով։ Չի կարող ստորագրությունով սահմանադրություն փոխի, դրա համար ես մի քիչ հանգիստ եմ այս առումով, չեմ շտապում։ Աշխարհաքաղաքական եւ տարածաշրջանային իրողություններն էլ չեն գոժում մի իրավիճակ, որ 2026 թվականին ընդառաջ ինչ-որ մի այնպիսի բան կարա լինի, որ աղետալի իրավիճակի մեջ կլինեն, բայց ես չեմ էլ ուզում կաղապարված մտածենք։ Դրա համար Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը իր ներքին քննարկումներում բոլոր սցենարների դիտարկում է։ Ինչքան ներուժները սպատեց, ինչին ներուժները սպատեց, դա էլ կիրագործենք։ Մեր քաշով, մեր հնարավորություններով էլ նաև պայմանավորեցնենք նոր ձևավորված ուժ ենք, բայց պատասխանատվությունից չփախչող ուժ ենք։ Հետևաբար 2026 թվականի հերթական խորհրդարանական ընտրությունները ներկայիս իշխանությունների ամենահավանական քաղաքական գործընթացն է, որին իրանք կպատրաստվեն հիմա։ Սահմանադրությունը ընդհանրապես ոնց ասեմ, պատճառաբանությունը այն ոչ մեր ձեռքում, ադրբեջանցիների ձեռքում։ Սահմանադրությունը շահարկելով ադրբեջանցիների խաղաղության պայմանագիրի վավերացումն են ուզում հետաձգել։ Որտեղ իրանք հակված չեն խաղաղության, քիչ առաջ ես ասի, պատերազմ են գնում եւ իրանք ռազմական գործողությունների են հակված, մենք էլ պետք է պայքարենք։ Եթե մենք 21 թվականից հասել ենք 25 թվականին, ապա 26 թվականին կմտնենք եւ առհասարակ Հայաստանը հավերժի մասին է։ Կարողացել ենք հիմա նախաձեռնենք նոր այլընտրանքային ուժի կայացումը, հիմա ենք ստեղծվել, դրանից առաջ անհնարին էր։ Հիմա էլ կամաց քայլ առ քայլ մեր պոտենցիալը հզորացնելով, մեր հնարավորությունները մեծացնելով առաջ ենք շարժվելու։ Եվս մեկ հարցեր ու ավարտենք այսօրվա մեր հանդիպումը։ Բարև ձեզ։ Ոչ։ Ես ճիշտ ասած առանձնապես հարց չունեմ, ձեզ
ձեզ նոր չեք ծանոթացել եմ ողջ։ Ձեր բոլոր հարցադրումները շատ մեծ ուշադրությամբ լսել եմ եւ շատ մեծ հաճույք է պատճառել հարցազրույցները, որտեղ տեսել եմ մարդ, որ ունի քաղաքական աշխատանքի ճաշակ, շատ բարձր գիտելիքներ տարբեր բնագավառների, հատկապես հասարակագիտական, եւ իհարկե ես որպես քիչ տարիք ունեցող մարդ կուզենայի մեր քաղաքական այսպես աստղաբույլի մեջ տեսնել ձեզ նման մարդու, լրացող մարդու, դերագետ մարդու, խելոք մարդու եւ կարծում եմ, որ դուք այդ մարդկանցից մեկն եք, որին ես իմ ձայնը կտայի։ Դրա համար ձեզ հաջողություններ եմ ցանկանում։ Որովհետև այն աշխատանքը, որտեղ դուք պիտի տանեք եւ լինեն ընտրություններ, նախընտրական պայքարի ընթացքում եւ այլն, ահավոր ծանր է լինելու։ Այս լսարանի հետ հեշտ է աշխատել, չէ՞։ Նստած հաճելի հերթով հարցեր են տալիս եւ այլն, բայց այստեղ շատ կարևոր բան կա, որ դուք կարողանաք, ես չգիտեմ, այդ բանում այդպես ռակուրսում ձեզ չեն տեսել, որովհետև դեռ չի եկել այդ աշխատանքի պահը, որ դուք հասարակության տարբեր շերտերի հետ կարողանաք իրենց լեզվով խոսել, հասկանալ նրանց, որովհետև նրանց համար ձեր քաղաքական խոսույթը չէ, նրանց համար մի օտար լեզու չլինի, այլ լինի մի հարազատ մարդու, մի հարգելի մարդու խոսույթ, որ նրանց էության մեջ է մտնում, եւ չեմ ուզում երկարացնել, ես կարծում եմ դուք դա անպայման կապահովեք քաղաքական պայքարի ընթացքում, նախընտրական պայքարի ընթացքում դուք նաև ձեր այդ լավ գեղեցիկ ուրեմն հնարավորությունները կարող եք օգտագործել։ Ես ձեզ հաջողություններ եմ մաղթում եւ կարծում եմ, որ նրանք, ովքեր այդ ուրեմն մոտեցումներ ունեցել են եւ ուշադիր լսել են ձեզ մինչեւ այսօր, անպայման կօգնեն, որպեսզի դուք հաջողություն ունենաք։ Մենք ուրախ կլինենք, որ ունենանք այդպիսի կուսակցություն, մի քիչ ճիշտ ասած կուսակցության անունը դժվար է, գիտեք։ Դժվարը չէ, գիտեք ինչ, անսովոր քաղաքական կուսակցության համար։ Ես հիմա այդ Հետո եթե ասեմ քո քաղաքական թշնամիներն ուզենան ենթադրենք ձեզ քննադատել, ու որոշ սուր ընդդիմադիրները ֆերկ ունեցող, ասեն լավ տեսեք այս մարդը ինչ կարծիք է այդ կուսակցության մասին, շնորհապետական եւ այլն։ Ես դրա պատասխանը արդեն ունեք դրա պատասխանը։ Այո, շատ շնորհակալություն հարցի համար։ Հիմա տեսեք, այն սովոր անվանումները, որ մենք սովորաբար լսել ենք, ինչքան լավ անուն կա, արդեն վերցրել են։ 100-ից ավել կուսակցություններ կա, ես 2 ամիս բառարաններով բառ էի ման գալիս, որ կուսակցության անուն դնեի, էլ ազգային վերածնունդ, էլ բարգավաճ, օրինաց, հանրապետական, հանրապետություն, լուսավոր, չգիտեմ, մնում էր ճաճանչափայել դնեինք կուսակցության անունը, որ այդ տրամաբանության շարքը շարունակվեր։ Երկար մտածելուց հետո եկա հանգեցի մի իրավիճակի, որն է մեր պրոբլեմը, որ մեր քաղաքական դաշտը չի առողջանում։ Երկու կարևորագույն պրոբլեմ կա։ Թալանչիների իշխանություն, որը գիտության մեջ պլուտոկրատիա է համարում, գողապետություն, եւ տգետների իշխանություն, որը գիտության մեջ կակիստոկրատիա է համարում, տգետների իշխանություն։ Եթե մենք ուզում ենք ոչ նա լինի, ոչ էլ նա լինի, պետքա ուրիշ լինի, ինչ պետքա լինի, արժանիների իշխանություն, շնորհապետություն։ Եվ պատասխանը հետևյալն է, ոչ թե մենք ենք մեզ հայտարարել շնորհապետներ, եւ այդ շնորհալիները մենք մեզ չենք հայտարարել, այլ մենք այդ դուռը բացողն ենք, այդ ճանապարհը սարքողն ենք արժանիների համար։ Մենք այդ ճանապարհն ենք բացելու, որ արժանիները գան։ Մենք դուռը բացողներն ենք, ծառաները։ Թող մարդիկ այդպես դիտարկեն, որ ոչ թե սա մեծամտություն է ինքներս մեր անձի նկատմամբ քավլիցի, այլ սա միակ լուծման մեթոդն է, այն ինչ որ տեսել եք, էլ չտեսնեք։ Սա է մեր գաղափարախոսությունը։ Եվ հետո մի բան արդեն եւ ավարտեմ, ես կուզենամ, որ դուք լինեք այն քաղաքական գործիչներից, որոնք նաև լրության արժեքն իմանան։ Օրինակ շատախոսությամբ չի, որ շատերը, օրինակ մարդիկ կան քաղաքական գործիչներ, եթե այդպես տաղանդ ունենան քաղաքական գործի, ավելի շատ կլեռեն, քան կխոսեն։ Շատ շնորհակալ։ Երբեմն լեռելն ավելի շատ բան է ասում, այդ տվյալ պահի մասին է խոսքս, քան ասեն
բարբաջելը եւ այլն եւ այլն։ Ես ճիշտ այս ամեն ինչ որ ասում, դրանց սաղները ձեր մեջ տեսնում եմ, այլապես այստեղ չէի լինի։ Եվ որպես մի քիչ ձեզնից տարեցման ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Ինչով կարող ենք, ուրեմն կօգնեմ, որպեսզի դուք հաջողություն։ Վերջի հատվածին կարող եմ մի բան խոստանալ ձեզ։ Ասեք խնդրեմ։ Երբ որ մարդիկ ինձ կճանաչեն, այնպեսին ինչպեսին որ ես կամ, ու իմ գործը կխոսի ավելին, քան իմ բառերը, ես կլռեմ։ Այստեղ լինելու համար շնորհակալ եմ։ Ես հատուկ եկել էի, որ ձեզ ուղղակի դրական խոսք ասեմ։ Շատ շնորհակալ եմ, ամեն ճանաչում եք։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Դրենակիցներ բոլորիդ իսկապես շատ շնորհակալ ենք, որ նախատոնական այսօրով ներկա եք եւ ակտիվ ներկա։ Մի դիտարկում եւ եթե պարոն Սիմոնյանը դեմ չի, ձեր հարցն կլսենք։ Այստեղ սեղանին թերթիկներ ենք դրել, որտեղ բարձ տվյալներ կարող եք լրացնել ցանկության դեպքում անհասկանալի հեռախոսահամար եւ էլեկտրոնային փոստ, եթե կուզենաք մեր կողքին լինել, անդամակցել կուսակցությանը, լինել համախոհ, այսինքն տվյալներ, որ մենք իմանանք Վանաձորում ունենք մեզ սրտակից մարդիկ, ովքեր մեր ճանապարհին մեր կողքին են լինելու։ Եվս մեկ անգամ շնորհակալություն մեր թիմի անունից եւ հարց ունենք, եթե վերջինը, հա, իսկապես վերջինը, որովհետև ձեզ էլ չպիտի ուշացնենք այդ նախատոնական գործողությունը։ Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան, YouTube-ից տենց ականջով ասենք, որ դատարանից Ալիևի պահանջով Նիկոլ Փաշինյանը հետականչել դիմումները, դա ճիշտ է թե չէ։ Գիտեք, եւ նա ինչ իրավունք ունի հազարավոր երեխեք ինվալիդացել են, հազարավոր երեխեք մահացել են, նա նրանց փոխարեն հետ կանչի, ես տենց եմ հասկանում, եւ դրա դեմը պետք է առնվի թե չէ։ Իմ գնահատմամբ իրավունք չունի։ Շնորհակալություն։ Շատ կարևոր հարց եք տալիս։ Իմ գնահատմամբ իրավունք չունի։ Իմ գնահատմամբ նմանատիպ քայլը երկրի ղեկավարի կողմից հանցագործություն է։ Գիտեք ինչ կարող եմ ասել, երկրի ղեկավար դառնալը քեզ հնարավորություն չի տալիս ուղեղիդ ինչ փչի անես, որտեղ մարդիկ քեզ քո խոստումի դիմաց են ղեկավար սարքել։ Դու ուրիշ բան խոստացել ես, գալիս ուրիշ բան ես անում, ո՞նց է լինում այտենց։ Քո համար ձերի տոմս չի, որ դու դառնաս երկրի ղեկավար, ինչ ուզենաս անես։ Ոչ, մարդիկ քեզ վստահել են կոնկրետ խոստումի համար։ Խոստումներ եք կատարի, եղբայր։ Քո խոստումները նախընտրական, լսում եք ուրիշ բանի մասին։ Եվ Եղիշե Կիրակոսյանը, որը որ անմռունչ մարտիկի նման ամբողջ աշխարհում դատական կարգով հետապնդում էր հայ ժողովրդի բնական իրավունքները, եթե չեմ սխալվում, դուրս է եկել պաշտոնից։ Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը հայտարարել է, որ սատարելու է Արցախի հայրենակիցների մեր բնական իրավունքները, մեր թափով եւ մեր ներուժով, ինչքան որ ուժներս կների այդ գործը առաջ ենք տանելու։ Հիմա գրանցվել ենք մենք նաեւ իրավական իրավունքների վերականգնման ժամանակավոր հանձնաժողով ենք ձևավորելու, որը նաեւ այդ հարցերով կզբաղվի, կտեսնենք ինչ տաղանդավոր իրավաբաններ կկարողանան համախմբվել կուսակցության անունից արդյոք հնարավորություններ ունենք մենք քրեական պատասխանատվության ենթարկել Ադրբեջանի եւ Իլհամ Ալիևին։ Եթե այդ հնարավորությունը կուսակցությունները ունեն առհասարակ միջազգային իրավունքի տեսակետից մենք այդ հարցը առաջ կտանենք։ Բայց թույլ չենք տա, որ հայ ժողովրդի իրավունքները ոտնահարվեն եւ ոչ միայն արցախահայերի, այլ առհասարակ հայ ժողովրդի։